Հարթակը։ Շնորհակալություն, շատ կարևոր թեմա է սա, եւ սա այն թեմաներից է, որ շատ հաճախ դառնում է, այսպես ասած, ոչ ճիշտ մեկնաբանման թեմա, ոչ ճիշտ մեկնաբանման խնդիր, խնդիր է առաջացնում, եւ այս առումով կարևոր է, որպեսզի մենք հնարավորինս փորձենք հստակ սահմաններ տալ եւ նաեւ տարանջատենք ատելության խոսքը այլ երևույթներից, որոնք շատ հաճախ դիտարկում են, այո, այլ որոշների կողմից դիտարկում են եւ նաեւ շատերի կողմից հրամցվում են որպես ատելության խոսք։ Չնայած նրանք չեն լինում ատելության խոսք, հա։ Հիմա մի կարևոր բան պետք է նշել երևի սկզբից, որ ատելության խոսքը հատկապես ինչու է այսօր կարևորվում։ Ինչու է վերջին շրջանում ամբողջ աշխարհում այդքան շատ խոսվում ատելության խոսքի մասին։ Օրինակ ատելության խոսքի մասին, եթե մենք բան անենք, դիտարկենք միջազգային պրակտիկան 70-ականների, 60-ականների, չգիտեմ, 50-ականների, 80-ականների թեկուզ 90-ականների, մենք այնտեղ չենք տեսնի, որ այդքան շատ հաճախ խոսվի ատելության խոսքի մասին։ Եթե մենք դիտարկենք, ասենք, մեդիա հրապարակումները, գիտական հրապարակումները, նույնպես կտեսնենք, որ շատ քիչ է խոսվում ատելության խոսքի մասին, ավելին շատ դեպքերում, օրինակ, չգիտեմ, 70-ականների գիտական դիսկուրսում ընդհանրապես այդ ատելության խոսք հասկացությունը բացակայում է։ Հիմա ինչն է այստեղ խնդիրը, պատճառը որն է, որովհետև այսօր ինտերնետի զարգացման արդյունքում եւ հատկապես սոցիալական ցանցերի զարգացման արդյունքում այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ այն, ինչ մենք ասում ենք ատելության խոսք, շատ լուրջ ազդեցություն է թողնում հանրության վրա, շատ լուրջ ազդեցություն է թողնում սոցիալական, քաղաքական կյանքի վրա։ Եվ ըստ էության նաև այդ ատելության խոսքը դառնում է գործիք հանրային տրամադրություններ ձևավորելու առումով։ Այ հիմնական խնդիրը սա է։ Նախկինում, քանի որ ինտերնետը բան չէր, կամ չկար, կամ ասենք 90-ականներին քիչ էր զարգացած, եւ հատկապես սոցիալական մեդիաները եւ սոցիալական ցանցերը չկային, դա ուրեմն այդքան էլ ակտուալ չէր այդ ատելության խոսքի խնդիրը, որովհետեւ նորից եմ կրկնում, այն չէր կարող ինչպես հիմա կարող է լինել էֆեկտիվ գործիք հանրային տրամադրություններ ձևավորելու եւ կոնկրետ հանրային վարկ ձևավորելու եւ հանրային վարկ ստանալու տեսակետից կոնկրետ քաղաքական եւ հասարակական խմբերի համար։ Հիմա տեսեք, այսպես, չգիտեմ, սահուն կամ ոչ սահուն կերպով գալիս ենք այն բանի, թե ովքեր են այդ ատելության խոսք հիմնական տարածողները, եւ արդեն իսկ կարող ենք կրահել, որ ատելության խոսք տարածողներ տարածողների հիմնական, այսպես ասենք, ատելության խոսք տարածող հիմնական սուբյեկտները, դրանք կոնկրետ հասարակական, քաղաքական խմբեր են, որոնք ունեն շատ կոնկրետ նպատակներ, եւ որպես կանոն ատելության խոսքը կոնկրետ նպատակներով է արվում։ Հենց այնպես չի տարածվում ատելության խոսքը։ Ատելության խոսքը դա զուտ էմոցիոնալ պորտկում չէ, ինչպես օրինակ շատերը ներկայացնում են այն։ Ատելության խոսքը զուտ ինչ որ մարդու կողմից, ինչ որ մեկի նկատմամբ ատելություն տարածելու, ատելություն ունենալու, ատելություն սերմանելու նպատակով չէ։ Ատելության խոսքը կոնկրետ քաղաքական նպատակներ ունի, որպես կանոն։ Հիմա
ատելության խոսքը ինչ է իրեն հենց ներկայացնում, հա, հավանաբար պետք է մենք փորձենք որոշակի սահմանումներ տալ, բայց ասեմ, որ ինչ սահմանում էլ մենք որ տանք, դա կլինի բավականին սուբյեկտիվ։ Ինչու, որովհետև ատելության խոսքը պարունակում է որոշակի անհստակություն ինքն իր մեջ, այդ հասկացությունը։ Ատելության խոսքի տարբեր սահմանումներ կան, և նաև շատ առումներով ատելության խոսքի սահմանումը տրվում է կոնկրետ իրավիճակի համար, կոնկրետ երկրի, կոնկրետ իշխանությունների կողմից, կամ մասնագիտացված որոշակի կառույցների կողմից, լինեն դրանք միջազգային, լինեն դրանք ներազգային։ Եվ բնականաբար դրանք ուրեմն մեկը մյուսից տարբերվում են։ Ես նաև որոշակի սահմանումներ տալուց հետո կփորձեմ ասել, թե օրինակ ինչը ատելության խոսք չէ։ Շատ հաճախ, որպեսզի մենք հասկանանք, թե ատելության խոսքը ինչ է, և ընդհանրապես շատ այլ երևույթներին է վերաբերում, ավելի էֆեկտիվ է լինում նկարագրել, վերլուծել այն, թե ինչը չէ ատելության խոսքը կամ այլ նմանատիպ հասկացություններ, որոնք հեղեղուկ են, որոնք այդքան հստակ չեն։ Հիմա ատելության խոսք, այսպես եմ ես սահմանում, դրանք բոլոր այն տեքստերն են կամ տեքստերի համակցությունն է, որոնք ուղղակիորեն կամ անուղղակիորեն խրախուսում են բռնություն կամ խտրականություն որոշակի մարդկանց կամ որոշակի մարդկային խմբերի, կամ այսպես ասենք խմբերի նկատմամբ, և հիմա ամենակարևորը, ըստ նրանց ռասայի, սերի, կրոնի, սերական կողմնորոշման, աշխարհայացքի, քաղաքական ինչ-որ դավանանքի, դոկտրինի և այլն, հիմնականում այս ուրեմն բաժանումները կնշեմ, բայց դա սահման, այսպես ասենք, լրաց բան չէ, չի սահմանափակվում այս ամենով։ Օրինակ, որոշ մեկնաբաններ սահմանափակվում են նշելով միայն ռասան, սերական կողմնորոշումը և կրոնական ուրեմն կողմնորոշումը, հա, կրոնը։ Որոշները, օրինակ, սերական կողմնորոշումը չեն էլ նշում, ասում են, որ ասենք ատելության խոսքը դա հենց այն խոսքն է, որը դրդում է բռնության կամ դրդում է խտրականության կամ ոչ միայն դրդում է, այլ արդարացնում է, դե արդարացնելով նաև կարելի ասել, որ դրդում է, հա, արդարացնում է այդ տեսակ ուրեմն բռնությունը կամ խտրականությունը կոնկրետ մարդկանց կամ կոնկրետ խմբերի նկատմամբ, ըստ նրանց ուրեմն ռասայի, ըստ նրանց կրոնի կամ ազգության նաև, և հիմնականում այդ հիմքը, այսինքն որտեղից է գալիս, ծագում այս ատելության խոսքը, հա, սկզբնական շրջանում, իրականում հենց հիմնականում այս հատկանիշներով էր որոշվում, թե ատելության խոսք կա, թե չէ։ Հետագայում արդեն, ուրեմն ռասային, կրոնին միացավ նաև սերական կողմնորոշում, միացավ նաև աշխարհայացքը, քաղաքական, չգիտեմ, դոկտրինը և այլ, հա։ Բայց մինչ այսօր էլ պետք է նշել, որ սա նույնպես դոգմա չէ, և իսկապես շատ տարբեր երկրներ, տարբեր տեսաբաններ, տարբեր քաղաքական և քաղաքացիական շրջանակներ իրենց մոտեցումն են ցուցաբերում այս ամենի վերաբերյալ, հա։ Հիմա ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, օրինակ, որ
եթե որևէ մեկը, օրինակ ինչ որ մեկի նկատմամբ ասում է, որ ես ատում եմ նրան, ես նրան չեմ սիրում, չգիտեմ, նրան պետք է վտարել այս խմբից, դա դեռևս ատելության խոսք չէ, բայց բանն այն է, որ հաճախ երբ որ խոսում են ատելության խոսքի մասին, կամ երբ ասում են, այ սա ատելության խոսք է եւ այլն, նկատի են ունենում հենց այնինչ ես ասեցի, ինչը նորից եմ ասում, ատելության խոսք չէ, որովհետև առնվազն, թեև ատելության խոսքի վերաբերյալ, ինչպես ես նշեցի, կան տարբեր մոտեցումներ, բայց կա կոնսենսուս առ այն, որ դա այն խոսքն է, որն ուղված է, ուրեմն արդեն ինչպես նշեցի, հա, կոնկրետ մարդկանց կամ կոնկրետ խմբերին, խոսք, որը խրախուսում է, արդարացնում է, ուրեմն խտրականությունը կամ բռնությունը որոշ մարդկանց կամ որոշ խմբերի նկատմամբ, ըստ նրանց որոշակի հատկանիշների, ըստ նրանց ռասային պատկանելության, սեռի, գենդերի, չէ, կրոնի, աշխարհայացքի եւ այլն, ուղղակիորեն եթե ինչ որ մեկին դու ատում ես, ինչ որ, չգիտեմ, վատ վերաբերմունք ես ցուցաբերում, դա դեռևս ատելության խոսք չէ, բնականաբար դա ատելություն է, եթե դու ինչ-որ մեկին ատում ես, հա, դա հասկանալի է, հա, որ դա ատելություն է, հա, բայց ատելության խոսք չէ, hate, հիմա տեսեք, hate speech, իր անգլերեն անվանումը, ռուսերեն ասում են язык ненависти или язык вражды, մեր մոտ ատելության խոսք, ուրեմն նորից ատելության խոսքը դա hate speech-ն է եւ դա շատ կոնկրետ բան է, եկեք չշփոթենք այլ հասկացությունների հետ, վիրավորանքի օրինակ, ատելության խոսքը արդյոք վիրավորական է, իհարկե վիրավորական է, բայց յուրաքանչյուր ամեն մի վիրավորական խոսք չէ ատելության, ամեն մի վիրավորական խոսք չէ, որ կարող ենք ասել, որ այն ատելության խոսք է, այսը շատ կարևոր բան է, հա, նկատառում է, օրինակ բռնության կոչեր, արդյոք բռնության կոչը ատելության խոսք է, այստեղ մենք կարող ենք նորից ասել հետևյալը, որ ամեն մի բռնության կոչ չէ, որ ատելության խոսք է, բայց ատելության խոսքը իր մեջ շատ հաճախ պարունակում է բռնության կոչ, բայց նույնիսկ այս պարագայում, երբ որ ինքը, որ կարող ենք ասել, որ այո, ատելության խոսքը շատ հաճախ, ինչու եմ ասում շատ հաճախ, որովհետև անպայման չէ, որ ատելության խոսքը պարունակի բռնության կոչ, ատելության խոսքը կարող է, օրինակ, անուղղակիորեն արդարացնել բռնությունը, բայց ուղղակի բռնության կոչ չպարունակի իր մեջ, բայց օրինակ կարող է որևէ երկիր վերցնել եւ քրեականացնել բռնության արդարացումը կամ բռնության կոչը, որը ուղղված է կոնկրետ մարդկանց ըստ նրանց ռասայի, սեռի կամ կրոնի ինչ որ պատկանելության սկզբունքով կատարվող, հա, կոչ, կարող ենք, երբ որ կարող ենք դիտարկել եւ դա քրեականացնել, հիմա տեսեք ինչ եւ ասի, որ օրինակ մենք ատելության խոսքը քրեականացրել ենք, ինչը կլինի ընդամենը մասնակի ճշմարտություն, որովհետև դուք ատելության խոսքի ընդամենը մեկ դրսևորում եք քրեականացրել, այլ ոչ ամբողջությամբ ատելության խոսքն եք քրեականացրել, այսա նույնպես շատ կարևոր հանգամանք է, հիմա օրինակ տեսեք, մենք վերջերս
ամիսներ առաջ փոփոխություններ կատարեցին քրեական օրենսգրքում։ Եվ այստեղ կա հոդված բռնություն գործադրելու հրապարակային կոչերը, բռնությունը հրապարակայինորեն արդարացնելը կամ քարոզելը։ Ինչ է ասվում այդ հոդվածում։ Եվ շատերը հիմա, ասենք, այս հոդվածը քրեական օրենսգրքի այս կոնկրետ փոփոխությունները, որի մասին հիմա ես խոսում եմ, ներկայացնում էին որպես ատելության խոսքը քրեականացնող օրենքի ընդունում, կամ այսպես ասենք։ Ինչը նորից եմ ասում, կոնկրետ հիմա այս դեպքում ցույց կտամ, որ սա ընդամենը մասնակի դրսևորում է ատելության խոսքի, այսինքն մեր մոտ կարող ենք ասել, որ քրեական մասնակի քրեականացվել է ատելության խոսքի մասնակի դրսևորում։ Ես եւի փորձեմ կապվել Էդգարի հետ, ես միգուցե։ Վտանգավոր։ Լսվում է։ Հա, առողջության համար վտանգավոր բռնությունը հրապարակայինորեն արդարացնելը կամ նման բռնությունը քարոզելը պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 500 պատեկից 1000 պատեկի չափով կամ կալանքով 2-ից 3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 3 տարի ժամկետով։ Հիմա ինչի մասին է այս հոդվածը։ Եվ արդյոք ինքը ունի առնչություն ատելության խոսքի հետ։ Այո, ունի առնչություն ատելության խոսքի հետ։ Ինչու ունի ատելության խոսքի հետ առնչություն, որովհետև տեսեք ինչ է ասում, ասում է, որ բռնություն գործադրելու հրապարակային կոչերը, չէ՞, եւ բռնությունը հրապարակայինորեն արդարացնելը կամ բռնություն քարոզելը ուրեմն պատժվում է ինչ բանով, սկզբունքով եւ ձեւով, հա։ Հիմա տեսեք, այստեղ մի կարեւոր հանգամանք։ Հայերություն ինչին է վերաբերվում այս անձի կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելու հրապարակային կոչերը եւ այդ բռնությունը հրապարակայինորեն արդարացնել։ Արդյոք այստեղ նշված են հատկանիշներ։ Հիմա տեսնում ենք, որ հոդված 226 պրիմ 2-ում դա նշված է։ Նայեք, անձի կամ անձած խմբի նկատմամբ սերով, ռասայով, մաշկի գույնով, էթնիկական կամ սոցիալական ծագումով, գենետիկական հատկանիշներով, լեզվով, կրոնով, աշխարհայացքով, քաղաքական կամ այլ հայացքներով, ազգային փոքրամասնությանը պատկանելությամբ, գույքային վիճակով, ծնունդով, հաշմանդամությամբ, տարիքով կամ անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներով պայմանավորված բռնություն գործադրելու հրապարակային կոչերը, նման բռնությունը հրապարակայինորեն արդարացնելը կամ քարոզելը, ուրեմն պատժվում են ինչ ձևերով։ Այսինքն, եթե այն, ինչ որ ես սկզբից կարդացի, միայն այդպես լիներ, մենք կարող ենք ասել, որ այստեղ ատելության խոսքի հետ առնչություն չկա։ Բայց քանի որ օրենսդիրները ավելացրել են այս հատկանիշները, որ հիմա ես կարդացի, հա, դա նշանակում է, որ ինքը ուղղակիորեն առնչություն ունի ատելության խոսքի հետ, բայց այստեղ միայն ատելության խոսքի մենակ մեկ մասի վերաբերյալ ենք մենք խոսում կամ կարող ենք խոսալ, ինչու, որովհետև այստեղ, ասեք, բռնության կոչերի մասին է եւ բռնության կոչերը արդարացնելու մասին է։ Հրապարակային կոչեր, չէ՞, բռնություն գործադրելու հրապարակային կոչեր, բռնությունը հրապարակայինորեն արդարացնել կամ քարոզել եւ ուրիշ ոչինչ։ Բայց մենք արդեն հասկանում ենք,
որ ատելության խոսքը օրինակ կարող է անուղակիորեն լինել, այսինքն անուղակիորեն արդարացնել։ Այսինքն որոշակի դիսկրիմինացիա, հա, պարունակի իր մեջ եւ բռնություն կոնկրետ չկարոզի կամ կոնկրետ բռնություն չարդարացնի։ Եվ փաստացի մեր հիմա այս կոնկրետ հոդվածը, կոնկրետ այս օրենսդրությունը ինքը այդ հարցին չի անդրադառնում։ Այսինքն եթե մենք որոշակի խոսք ենք ասում, որը դիսկրիմինացիոն բնույթ ունի, որը անուղղակիորեն դրդում է դիսկրիմինացիոն քաղաքականության իրականացմանը, կոնկրետ անհատի, կոնկրետ խմբի նկատմամբ, պայմանավորված նրա սեռով, չգիտեմ, կրոնական համոզմունքով, աշխարհայացքով, դա մեր օրենսդրությունը փաստացի չի դատապարտում։ Եվ այդպես է նաև շատ այլ երկրներում, ասեմ, դա այսինքն այնպես չի, որ Հայաստանը միակն է, ասեմ նաև, որ շատ երկրներ իրենք տարբեր կերպ են անդրադարձել այս խնդրին, եւ նաև հետեւյալը պետք է նշել, որ տարբեր միջազգային կառույցներ օրինակ շատ հաճախ քննադատական մոտեցում են ցուցաբերում այն երկրներին, որոնց օրենսդրությունը կամ չի անդրադառնում ատելության խոսքին, կամ շատ մասնակի է անդրադառնում, կամ որոնց ընդունված օրենքները ատելության խոսքը սահմանափակելու նպատակով ընդունված, ուրեմն օրենսդրությունը, այսպես ասած, անատամ է։ Օրինակ մի օրինակ ես հիշատակեմ, Ճապոնիայի քեյսը։ Ճապոնիայում շատ հաճախ այնտեղ կան որոշակի խմբավորումներ, որոնք կազմակերպում են հակակորեական ցույցեր, որն է նրանց դժգոհության պատճառը, նրանք չեն կարողանում հանդուրժել կորեացի միգրանտներին, չեն հանդուրժում նրանց մշակույթը եւ համարում են, որ նրանք, այսպես ասած, ճապոնական ազգային ինքնությանը դեմ գնացող, սպառնացող երևույթներ են։ Եվ շատ այդպես ծայրահեղ հռետորաբանություն է կիրառվում այդ խմբերի կողմից այդ բողոքի ցույցերի ժամանակ, ու ՄԱԿ-ը գործը հասել է նրան, որ ՄԱԿ-ը խորհուրդ տվեց Ճապոնիային համապատասխան օրենսդրություն ընդունել եւ քրեականացնել ատելության խոսքը։ Օրենքը ընդունվեց, բայց պարզվեց, որ այդ օրենքը գործնականում որևէ բանի չի հանգեցնում եւ մինչ այսօր շատ, այսպես, լուրջ քննադատություններ է իրականացվում եւ գիտեք, հարցն այն է, որ նաև այդ օրենքը ինքը վերջնական հարցի վերջնական լուծում բնականաբար չի կարող տալ, որովհետև անհրաժեշտ է հանրային, այսպես ասած, դրամատրությունների փոփոխություններ, անհրաժեշտ է, որ այն խմբերը, որոնք այդ ատելության խոսքին դիմում են, նրանք հասկանան, որ պետությունը շատ, այսպես, խիստ կերպով կարող է սահմանափակել նրանց գործնեությունը ընդհանրապես։ Օրինակ, այնպես, ինչպես որ եվրոպական տարբեր երկրներում սահմանափակվում են եւ միջև լրիվ արգելում նեոֆաշիստական քաղաքական խմբավորումները, նույնիսկ կոմունիստական բոլշևիկյան ծայրահեղ բոլշևիկյան խմբավորումները, օրինակ Գերմանիայում թե կոմունիստական կուսակցությունը, թե երկու այնտեղ նեոֆաշիստական բնույթի կուսակցություններ կան, որոնք արգելված են, ուղղակի արգելված են, նրանց գործնեությունը օրենքից դուրս է։ Ինչու՞, որովհետև նրանք քարոզում են հրապարակայնորեն
եւ ոչ միայն քարոզում են, այլ նաեւ կոնկրետ փորձում են գործողություններ իրականացնել, օգտագործելով ընդ որում, օգտագործելով ժողովրդավարական գործիքները, որպեսզի տապալեն ժողովրդավարական կարգը, ժողովրդավարական քաղաքական ռեժիմը, սահմանադրական կարգը։ Եվ այդ իսկ պատճառով նրանց ուրեմն գործնությունը արգելված։ Իհարկե ոչ բոլոր դեպքերում է հնարավոր արգելել նման կառույցների կազմակերպությունների գործնությունը, եւ ոչ բոլոր դեպքերում է արդարացված նաեւ արգելել, ասենք, չգիտեմ, ժողովրդավարության դեմ խոսացող քաղաքական խմբերի գործնությունը։ Օրինակ, ես մի քեյսի մասին ասեմ, շատ է պանցիկ, այստեղ Թուրքիայի Գյունդուզը Թուրքիայի դեմ քեյսն է, որը մարդու իրավունքների եվրոպական դատարանում է քնվել, շատ այսպես համառոտ իմ քեյսի էությունը այն է, որ իսլամիստական որոշակի խմբավորման կամ սեկտայի, եթե ուզենակ, ներկայացիչը շատ հստակ կերպով հրապարակայնորեն հերուստա դեբատի ժամանակ քննադատել է ժողովրդավարությունը, ասել է, որ անընդունելի է աշխարհիկ պետության կոնցեպտը, անընդունելի են ժողովրդավարական սկզբունքները, եւ նա այսպես ուղղակիորեն ասել է, որ պետք է փոխել այդ ամենը, վերացնել այդ ամենը եւ հաստատել շարիայի օրենքները, շարիաթի օրենքները։ Այս է ճիշտը։ Ես այդպես եմ կարծում, դա իմ տեսակետն է եւ իրեն դատապարտել են, հետո մարդու իրավունքների եվրոպական դատարան բողոք է ներկայացվել, մարդու իրավունքների եվրոպական դատարանը ասել է, որ սխալ եք դատապարտել, արդարացրել է այդ մարդուն։ Ինչու? Որովհետև ասել է, սա խոսքի ազատության ուրեմն սկզբունքի ոտնահարում է նրան դատապարտելը։ Նա օգտվել է խոսքի ազատությունից, նա ուղղակի հրապարակայնորեն ժողովրդավարական պլյուրալիստական հասարակությունում օգտվել է ազատ խոսք արտահայտելու հնարավորությունից, առանց բռնություն քարոզելու, տեսեք, շատ կարևոր հանգամանք է, առանց բռնություն քարոզելու, առանց բռնություն գործադրելու, նա ուղղակի ասել է իր տեսակետը, որ ինքը գտնում է, որ ժողովրդավարությունը սխալ բան է, ճիշտ բան է, որ ժողովրդավարական օրենքները սխալ բան են, հա, որ հակասում են իսլամին, օրինակ, եւ ճիշտը շարիաթն է, ճիշտը շարիայի օրենքն է։ Ուրեմն տեսեք, շատ իրականում մենք բարդ թեմայի մասին ենք խոսում եւ ինչպես ասում են, սատանան մանրուկների մեջ։ Հիմա մեկ այլ երկրի օրինակ բերեմ, Միացյալ Նահանգներ։ Ես որ սրա մասին ասում եմ, շատերն են զարմանում, բայց դե իրականություն է դա։ Ուրեմն hate speech-ը, այսինքն ատելության խոսքը, պաշտպանված է Միացյալ Նահանգների սահմանադրությամբ։ First Amendment, այդ առաջի պապրավկա, պերվե պապրավկա, չգիտեմ հայերեն ինչպես ենք ասում, առաջի լրացում, լրացում, հա, հա, լրացում, այդտեղ խոսքի ազատությունը հստակ նշված է, թե ինչ է իրանից ներկայացնում, ինչն է պաշտպանված, հա, ըստ Միացյալ Նահանգների օրենսդիրների, ըստ Միացյալ Նահանգների Supreme Court-ի, հա, այդ գերագույն դատարանի, եւ փաստացի խոսքը, որը ուղղակիորեն արդարացնում է դիսկրիմինացիա, որը
այս բոլոր սկզբունքներով, անկախ ամեն ինչից, լինի կրոնական, ասենք, կամ սերական, կամ քաղաքական եւ այլն, հա։ Ինքը ասում է ազատ խոսք է, ինչ եք ուզում։ Ինչ որն է այդտեղ խնդիրը։ Մարդիկ իրավունք ունեն ունենալու մոտ տեսակետ, մոտեցում, դիրքորոշում։ Հիմա դա դուր է գալիս ձեզ, դուր չի գալիս ձեզ, հա։ Իրենք այդ իրավունքը ունեն։ Բալավ, հիմա այստեղ հարց են տալիս։ Ասում են, բայց եթե ինքը բռնության կոչ է անում, ասում է, այ գնացեք, արաբները, բոլոր արաբները հանցագործ են, օրինակ, հա։ Բոլոր արաբները հանցագործ են, գնացեք եւ բռնեք որևէ արաբի եւ հաշվի արդար եղեք նրա նկատմամբ։ Բա այս ի՞նչ է, բա սա պաշտպանված է։ Ասում են, որ ոչ, սա պաշտպանված չէ։ Բայց չէ՞ որ սա ատելության խոսք է։ Ահա, հիմա գալիս ենք էլի հետեւյալ բանին, բայց ի՞նչն է ատելության խոսքը, ինչպես ենք մենք սահմանում։ Ուրեմն Միացյալ Նահանգներում այլ կերպ են սահմանում ատելության խոսքը։ Միացյալ Նահանգներում ասում են, որ դե գիտեք ինչ ասենք, այդ ատելության, եթե դու բռնության կոչ ես ուղակի անում, այո, այս դեպքում սա ատելության խոսք չէ եւ ինքը պաշտպանված չէ այդ First Amendment-ով։ Բայց եթե ինքը բռնության կոչ չի անում, այլ ինքը ուղակի ասում է, որ դե գիտեք ինչ, հիմա պատմական այսինչ հանգամանքներով այս օրինակի համար, չգիտեմ, կոնկրետ այս խմբի նկատմամբ հաշվի առնելով այդ խմբի որոշակի որակները, նրանց գենետիկ այսինչ ինչ որ հատկությունները, հա, մարդիկ բան են արել, էլի սահմանափակել են իրանց այսինչ իրավունքները, ճիշտ էլ արել են, որ սահմանափակել են, դա իրենց մտածումն է։ Այդպես կարող են մարդիկ մտածել, եւ պետք չի դրա համար իրենց դատապարտել, եւ այդ առումով, հա, ինքը արտաքնապես, ինքը եվրոպական պատկերացմամբ ատելության խոսք է, բայց Միացյալ Նահանգների, այսպես ասած, կոնցեպցիայի շրջանակներում, նրանց ատելության խոսքի կոնցեպցիայի շրջանակներում դա ատելության խոսք չէ եւ այո, ատելության խոսք չէ եւ ինքը պաշտպանվում է սահմանադրությամբ։ Բնականաբար Հայաստանը ինքը ավելի լինելով եվրախորհրդի երկիր, ինքը եվրոպական մոդել պետք է որդեգրի եւ տրամաբանական է ակնկալել, որ հենց եվրոպական մոդել պետք է որդեգրի, հա, բայց այնուամենայնիվ մեր մոտ դեռևս կարգավորումները մոտ են երևի թե միգուցե վիճելի բան եմ ասում, բայց մոտ են ամերիկյան մոդել, հա, որը ուղակի դատապարտում է միայն ուղակի բռնության կոչը։ Մեր մոտ իհարկե ոչ միայն բռնության կոչն է փաստորեն դատապարտվում, այլ նաև բռնությունը հրապարակայնորեն արդարացնել, էլի բան անենք, հա, որ կոնկրետ հատկանիշներով, այդ դեպքում ինքը ասենք ատելության խոսք է համարվում նաև։ Բայց մենք սա ասում ենք, որ սա ատելության խոսք է, իրենք ասում են, չէ, ատելության խոսք չէ։ Հիմա նաև մեկ այլ տեսակետ, որը Միացյալ Նահանգներին էլի վերաբերում, օրինակ շատ տեսաբաններ ասում են, որ ընդունելի է կամ դատապարտելի չէ, կամ այսպես ասենք, քրեական օրենսգրքով դատապարտելի չէ այն ատելության խոսքը, որը օրինակ մարդը ներկայացնում է ցույցի ժամանակ։ Ասենք, չգիտեմ, պիկետ է անում, ինչ որ բանի դեմ բողոքում է, եւ այդ բողոքը իր մեջ պարունակում է ռասայական խտրականության տար։ Հիմա շատերն ասում են, որ սա օքեյ է, ժողովուրդը, նորմալ է, ազատ խոսքը, մարդը բողոքում է, այդ բողոքի հիմքում դրել է իր մոտ պատկերացումները, այո, այդ պատկերացումները պարունակում են ռասայական խտրականության տար, բայց ընդունելի են, օրենքի տեսակետից ընդունելի են, սահմանադրությունը պաշտպանում է այդպիսի խոսքի արտահայտում,
Բայց ասում եմ, եթե օրինակ այդ նույն բանը, այդ ռասայական, այդ խտրականության նույն կոմպոնենտը արկա լինի հերուստաբանավեճի ժամանակ օպոնենտի հետ, հա, երբ որ ինքը խոսում է, այս դեպքում սա ընդունելի չէ արդեն։ Սա արդեն պետք է արգելել, սրա համար արդեն կոնկրետ մարդը պետք է պատասխանատվություն կրի։ Այսինքն ըստ որոշ տեսաբանների Միացյալ Նահանգներում ասում են, որ պետք է տարբերակենք ատելության խոսքի նկատմամբ մեր վերաբերմունքը ըստ այդ ատելության խոսքի ներկայացման կոնտեքստի եւ վայրի, նայած թե որտեղ է դա ասվում եւ ինչ պայմաններով է ասվում։ Սա էլ շատ լի հետաքրքիր մոտեցում է, ոչ միանշանակ է բնականաբար ընդունվում սա, վիճելի է շատ այս ամենը, բայց այն ամենայնիվ շատ լուրջ տեսաբաններ, շատ լուրջ գործագետներ խոսում են սրա մասին եւ պնդում են, որ այո, մենք պետք է հենց այսպիսի մոտեցում ցուցաբերենք, չի կարելի ստանդարտ մոտեցում ցուցաբերել, շատ մեծ նշանակություն ունի, թե որտեղ է ասվում եւ ինչ կոնտեքստում է ասվում նույն բանը, որովհետեւ իր ազդեցությունը, իր հանրային վնասը, այսպես ասենք, հա, տարբեր է այս դեպքում։ Հիմա խոսենք այն մասին, թե հիմնականում ովքեր են ատելության խոսք կիրառողները։ Իմ անձնական դիտարկումները եւ շատ այլ նաեւ տեսաբանների դիտարկումները ցույց են տալիս, որ հիմնական սուբյեկտ ատելության խոսք տարածողի դրանք աչ ծայրահեղական խմբավորումներն են կամ աչ ծայրահեղական գաղափարախոսություն կրող մարդիկ են եւ խմբերը կամ քաղաքական ուժերը, այդպիսի քաղաքական ուժերը։ Նաեւ էլի աչ ծայրահեղական պոպուլիստական խմբեր, հա, այստեղ իհարկե պետք է երևի հստակեցում մտցնել, թե պոպուլիզմ ասելով ինչ նկատի ունենք այս դեպքում, որովհետև սա էլ, օրինակ Հայաստանում այնինչ ասում են, այնինչ կոչում են պոպուլիզմ, իրականում դեմագոգիա է կամ ասենք օպորտունիզմ, որովհետև արևմուտքում ընդունված է եւ ակադեմիական շրջանակներում եւ մեդիայում, հատկապես mainstream մեդիայում ընդունված է պոպուլիզմը բնորոշել որպես նեղ գաղափարախոսություն, այլ ոչ թե ուղղակի դեմագոգիկ ինչ որ ոչ քաղաքականություն։ Այսինքն ամեն մի ժողովրդին հաճոյանալու, անիրական խոստումներ տալու քաղաքականությունը դա բան չէ, պոպուլիստական քաղաքականություն չէ դեռևս։ Այո, պոպուլիզմը շատ հաճախ իր մեջ պարունակում է այդ տարերը, բայց նորից ասեմ, որ դա դեմագոգիա է, այդ դեպքում դեմագոգիա բառը կամ դեմագոգիա հասկացությունը ինչի համար է, կամ օպորտունիզմը ինչի համար է։ Իսկ պոպուլիզմը դա մանավանդ աչ ծայրահեղական պոպուլիզմը, որովհետև տարբեր տեսակի պոպուլիզմներ են լինում, կա նաև ձախ ծայրահեղական պոպուլիզմ եւ շատ սահմանափակ, ուրեմն, բանով, չափերով, եթե կարելի այդպես ասել, նաև առկա է կենտրոնամետ պոպուլիզմ, բայց այնուամենայնիվ հիմնականում պոպուլիստական են լինում կամ աչ ծայրահեղական խմբավորումները կամ ձախ ծայրահեղական խմբավորումները։ Ուրեմն պոպուլիզմի, եթե այն դիտարկում ենք որպես գաղափարախոսություն, բայց պետք է նշել, որ դա նեղ գաղափարախոսությունն է, այսինքն ինքը ինքնաբավ գաղափարախոսություն չէ, իրեն չի կարելի համատել, ասենք, սոցիալիզմի հետ, լիբերալիզմի հետ, հա, եւ պահպանողականության հետ, այդ ըստ այդ գաղափարախոսության կան
քաղաքականությունում, սոցիալական կյանքում երկու հակադիր, այսպես ասած, խմբավորումներ, երկու հակադիր կենտրոններ, երկու հակադիր ուժեր։ Մեկը դա մեծամասնությունն է, եւ որն ունի միասնական համընդհանուր կամք, քաղաքական կամք, այսինքն ըստ պոպուլիզմի, ըստ պոպուլիստական գաղափարախոսության, հասարակությունների կամ հասարակության մեծամասնությունը միասնական կամք ունի միշտ, եւ այդ միասնական կամքը միշտ արդար է, եւ կա ինչ-որ փոքրամասնություն, որը դեմ է այդ միասնական հասարակությանը, որը միշտ արդար է, ինչպես նշեցի, եւ այդ փոքրամասնությունը անընդհատ ցանկանում է դեմ գնալ այդ հանրային միասնական արդար բարոյական կամքին, եւ ըստ այդ պոպուլիստական գաղափարախոսության մեծամասնությունը, որն ունի այդպես միասնական կամք, արդար կամք, ինքը պետք է պայքարի այնպիսիների դեմ, որոնք իրենց նման չեն։ Օրինակ, եթե ասվում է, որ եւ դա հատկապես աջ ծայրահեղականներին է վերաբերում, աջ ծայրահեղական պոպուլիզմին է վերաբերում։ Օրինակ, այս ծայրահեղական պոպուլիստները Եվրոպայում ասում են, որ միգրանտները իրենք որևէ կերպ չպետք է դիտարկվեն որպես մերոնք, մեր մեծամասնությունը, դրանք, չգիտեմ, ասենք, օրինակ, սպիտակ, քրիստոնյա մարդիկ են, վերջ, եւ մենք ճիշտ ենք, մենք բարոյական ենք, նրանք ինչ որ անհասկանալի բարոյականություն ունեցող, մեզ ոչ հարիր բան են, խմբեր են, մարդիկ են, որոնք դեմ են մեր ազգային նկարագրին, նրանք դեմ են մեր հանրային կյանքին, նրանք դեմ են արդարությանը ըստ իրենց պատկերացման։ Ուրեմն, եւ այստեղից տեսեք, հետաքրքիրն այն է, որ փաստացի արդեն իսկ այդ փիլիսոփայությունը, այդ կոնցեպցիան, աջ ծայրահեղական պոպուլիզմի կոնցեպցիան ենթադրում է hate speech-ի կիրառում շատ ինտենսիվ կերպով, իդե, որովհետև այդ hate speech-ի միջոցով նրանք առաջ են տանում իրենց գաղափարախոսությունը եւ իրենց պատկերացմամբ այդ hate speech-ի միջոցով պայքարում են այլոցների դեմ, որոնք իրենց համար փոքրամասնություն են։ Այդ փոքրամասնությունը, օրինակ, կարող է լինել, չգիտեմ, ինչ-որ ըստ այդ մեծամասնության պատկերացման բոլոր ռեսուրսները իրենց ձեռքերում կենտրոնացված ինչ-որ խմբեր, միջազգային խմբեր, որոնք ունեն նպատակ բոլորին աղքատեցնել եւ ենթարկել իրենց։ Դրանք կարող են լինել, չգիտեմ, ասենք, ասում են, որ մասոններն են, Սորոսնա ու Սորոսականներն են, հա, իմպերիալիստներն են եւ այլն եւ այլն։ Հիմա բնականաբար այստեղ ուրեմն միանգամից գալիս է հետեւյալ պահանջը այդ տեսակ մարդկանց մոտ, այդ տեսակ փիլիսոփայություն ունեցող, այդ տեսակ գաղափարախոսություն ունեցող մարդկանց մոտ, որ ուրեմն եկեք դրանց դեմ պայքարենք, իսկ ինչպես դրանց դեմ պայքարենք, պետքա իրենց պիտակավորենք, պետքա իրենց խմբավորենք, օրինակ կոնկրետ աշխարհայացքով, հա, ասենք, որ այս մարդիկ, որոնք մտածում են, որ պետքա տոլերանտություն լինի, որ չպետք է ճնշել, օրինակ, սեռական փոքրամասնություններին, կրոնական փոքրամասնություններին, հա, իրենք շատ վատ մարդիկ են,
իրենք անբարոյական մարդիկ են, չէ՞, ուրեմն այդ ամբողջ խումբը ինքը անբարոյական է, ուրեմն մենք պետք է վտարենք նրանց մեր երկրից, ահա, ինչ է սա, եթե ոչ խտրականություն և ոչ նաև անուղ առնվազն անուղակի բռնության կոչ։ Եկեք տեսնենք, ովքեր են այդպիսի մարդիկ, օրինակ ասենք, կան սորոսականներ, սորոսականները մեր ազգային ինքնության դեմ են, չէ, ահա, եթե իրենք մեր ազգային ինքնության դեմ են, ուրեմն բնականաբար նրանք վատ մարդիկ են, եթե նրանք մեր ազգային ինքնության դեմ են, ուրեմն նրանք որոշակի գաղափարախոսություն ունեն, չէ, ահա, ուրեմն որոշակի հատկանիշով արդեն իսկ դու ինչ որ մի խմբի առանձնացնում ես, այդ մի խմբի նկատմամբ ատելություն ես ցուցաբերում, դրդում ես մարդկանց, որ այդ խմբի նկատմամբ ունենան կանխակալ մոտեցում, ունենան վատ բացասական մոտեցում և նրանց ենթարկեն դիսկրիմինացիայի կամ նրանց նկատմամբ իրականացնեն որոշակի բռնություն։ Եվ դու արդարացնում ես նաև առնվազն անուղակի օրեն, այս ամեն ինչ ասելով, նրանց նկատմամբ բռնության կիրառումը։ Սա ատելության խոսք է։ Եվ տեսեք, որ ովքեր են շահագրգռված նման խոսք, ուրեմն առաջ քաշելով։ Հարուստներ, որոնք ուզում են մեզ աղքատեցնել և ենթարկեցնել, մեր ազգային ինքնությունը վերացնել, մեր պետությունը ոչնչացնել, մեր ազգին ոչնչացնել, և մենք պետք է դրա դեմ պայքարենք։ Սա իհարկե պետք է նշել, որ չի կարելի ասել, որ միայն ու միայն ես դրա համար ասացի որպես կանոն, որպես կանոն, այո, աջ ծայրահեղական կամ ծայրահեղ աջ պոպուլիստական խմբավորումներն են դիմում ատելության խոսքի, կազմակերպված ձևով շատ այսպես նպատակային, հա, բայց իհարկե ոչ միայն նրանք։ Հիմա, ինչու ընդհանրապես կա ատելության խոսք։ Ըստ էության ատելության խոսքը շատերի կողմից պահանջարկված է։ Պահանջարկված է, որովհետև, օրինակ, հասարակություններում շատերը, որոշ հասարակություններում այդ շատերը, չգիտեմ, ասենք, կարող են փոքրամասնություն լինել, որոշ հասարակություններում կարող են այդ շատերը մեծամասնություն լինել, իրենք չեն հասկանում կամ չեն ընդունում տոլերանտությունը որպես սկզբունք։ Ոչ տոլերանտ մոտեցում ունեն։ Մշակութային բան է, հա, համոզմունք կարելի, եթե այդպես կարելի ասել, նրանց համար, որ նրանք, որոնք կամ ովքեր մեր նման չեն, տարբեր հատկանիշներով մեր նման չեն, նրանք մեր կողմից մերժելի են, նրանք վատն են, նրանք ունեն այնուամենայնիվ, ուրեմն ինչ որ մի բանով զիջում են մեզ, որովհետև եթե մեր նման, տեսեք, գաղափարը որն է, որ մենք ճիշտ ենք, մենք լավն ենք, մենք բարոյական ենք, մենք, չգիտեմ, աստվածային ենք, աստվածահաճո ենք, աստվածաընտրյալ ենք, չէ, բայց եթե նրանք մեր նման չեն, ուրեմն ինչ որ բանով մեզ զիջում են, չէ, թե չէ մեզ նման կլինեին։ Եվ այս գաղափարը բնականաբար հանգեցնում է նաև ռասիզմի ձևավորմանը, և եթե հանրության մի զգալի հատվածը ունի ռասիստական մոտեցումներ, բնականաբար ուրեմն ատելության խոսքը շատ պահանջարկված կլինի այդպիսի հասարակությունը, և եթե պահանջարկված կլինի, բնականաբար նաև միշտ կգտնվեն խմբեր, մարդիկ, որոնք շատ հաճախ կդիմեն ատելության խոսքին որպես ինչ, որպես գործիք, քաղաքական գործիք, իրենց
ծրագրերը առաջ տանելու իրենց սեփական մոտեցումները որպես խումբ, որպես կուսակցություն, չգիտեմ, որպես որոշակի շրջանակ, իրենց դիրքերը ամրապնդելու համար, իրենց մոտեցումները առաջ տանելու համար եւ ընդդիմախոսներին, իրենց հետ չհամաձայնվողներին չեզոքացնելու համար, խաղից դուրս մղելու համար։ Ատելության խոսքը շատ լավ գործիք է այդ առում։ Իհարկե, այստեղ պետք է մի վերապահում անել, որ ոչ միշտ է, որ ատելության խոսքը էֆեկտիվ է նաև։ Այստեղ, այո, քանի որ հաճախ էֆեկտիվ է լինում, այդ սուբյեկտները նաև մտածում են, որ դա եթե հաճախ էֆեկտիվ է, ուրեմն կարելի է ենթադրել, որ միշտ էլ էֆեկտիվ է, ու բայց երբեմն հակառակ իհարկե էֆեկտ էլ է տալիս։ Բայց նորից եմ ասում, սա իսկապես բան է, հա, վիճելի հարց է, թե որ դեպքում, երբ, ինչպես կիրառելու դեպքում ատելության խոսքը կազդի, որքան կազդի կամ չի ազդի։ Ազգայնական տրամադրությունները, որը էլի նույնպես կապված է սրա հետ, այսինքն եթե հասարակությունում օրինակ գերիշխում են ազգայնական տրամադրությունները կամ ծայրահեղ առավել եւս ծայրահեղ ազգայնական տրամադրությունները, ուրեմն այո, ատելության խոսքը պահանջարկված է։ Սոցիալ-տնտեսական խնդիրները, ճգնաժամային իրավիճակները, մարդիկ վատ վիճակի մեջ են ընկնում, սոցիալապես, տնտեսապես, չգիտեմ, հոգեբանորեն, եւ այդ վատ վիճակում իրենք խոցելի են դառնում, իրենք մտածում են, որ ինչ որ խմբեր մեղավոր են այդ ամենի համար։ Եվ երբ որ իրենք մտածում են, որ ինչ որ խմբեր են մեղավոր, ոչ թե իրենք են մեղավոր, այլ ինչ որ խմբեր են մեղավոր, բնականաբար իրենց այդ մոտեցումը, իրենց այդ ջղայնությունը, իրենց այդ հոգեբանական ծանր վիճակը նպաստավոր պայմաններ է ստեղծում, որպեսզի նրանք, որոնք կազմակերպված կերպով այդ ատելության խոսքը գեներացնում են, օգտագործեն այդ մարդկանց հույզերը եւ դրթեն նրան, դարձնեն նրանց իրենց ծրագրի մասնակից։ Իրենց շատ կոնկրետ քաղաքական ծրագրի մասնակից։ Ասում են, հա, լավ է, տեսնում ես, ջղայնացած ես, չէ, վատ ես, չէ, ապրում, պրոբլեմների առջև ես, չէ, կանգնած, մտածում ես, չէ, որ ինչ-որ խմբեր դրա համար մեղավոր են, ահա, դա ես քեզ ասում եմ, ովքեր են մեղավոր, դու էլ գիտես, որ իրենք են մեղավոր, և արդեն իսկ, քանի որ այդ մարդիկ շատ հաճախ այդ վիճակում գտնվելով չեն կարողանում ռացիոնալ դատել, նրանց հեշտ է համոզել, որ ահա, ուրեմն պետք է հենց այդ մարդկանց նկատմամբ խտրական վերաբերմունք ցուցաբերել, որ կոնկրետ մարդիկ կան, կոնկրետ խմբեր կան, որոնք տարբերվում են մեզնից ինչ-ինչ հատկանիշներով, օրինակ ռասայով, կրոնով, աշխարհայացքով եւ այլն, հա։ Եվ արդարացված է նրանց նկատմամբ բռնությունը, կամ առնվազն արդարացված է նաև որոշ դեպքերում այդ բռնության արդարացումը, այսպես ասենք, հա, այսինքն կարող են մարդիկ ասել, չէ, լավ, մենք ինքներս չենք գնա բռնություն չենք իրականացնի, բայց դե ինչ որտեղ ճիշտ են անում էլի, որ բռնում են, դրանց գլուխը ջարդում են, ահա, արդեն դա հիանալի բան է, նյութ է ատելության խոսք գեներացնողների համար։ Ինչու կա ատելության խոսք այսօր, հենց ի սկզբանե ես նշեցի, երբ որ սկսեցի իմ դասախոսությունը, որ ինտերնետ, սոցիալական ցանցեր, այդ երկու հիմնական գործոնները, մեկը դե սոցիալական ցանցերը բնականաբար առանց ինտերնետի գոյություն չէին ունենա, այսինքն այստեղ հիմքում ընկած թվային տեխնոլոգիաների գեր այս զարգացվածությունը, որը թույլ է տալիս շատ արագ գեներացնել ատելության խոսքը եւ շատ արագ տարածել ատելության խոսքը, այլապես հնարավոր չէր այդ չափ տարածում ունենար, հա, ատելության խոսքը եւ այդ չափ ազդեցություն ունենար ատելության խոսքը։ Հիմա
ասեմ, ես մի երկու բան նշել եի, որ անպայման ուզում եի։ Հա։ Հաճախ այնպիսի երևույթներ, որոնք օրինակ մեր հասարակությունում շատ լայն տարածում են գտել, շատ վաղուց։ Օրինակ, երբ մարավանդ հիմա այս պատերազմի արդյունքում նաև եւ ընթացքում էլ շատ ծանր հոգեբանական իրավիճակը նպաստում էր դրան, հա։ Օրինակ, ինչի մասին է խոսքը։ Խոսքը մեր հարևանների նկատմամբ մեր վերաբերմունքի մասին է, որպես ընդհանրություն, որպես ազգ։ Օրինակ, մենք միշտ ասում ենք, թուրքը մնում է թուրք։ Մենք ասելով նկատի ունեմ հասարակությունում շատ շատերը, այդ թվում նաև շատ հեղինակավոր մարդիկ, որոնք հրապարակային հնչեցնում են դա եւ երբևէ հարցականի տակ չեն դնում իրենց այդ պնդումը եւ երբևէ չեն մտածում, որ իրենք, չգիտեմ, ինչ որ սկզբունք են խախտում, ինչ որ օրենք են խախտում, ինչ որ սահմանադրություն են խախտում դրանով կամ ատելության խոսք են, օրինակ, տարածում։ Բայց հենց միայն ու միայն այն արտահայտությունը, որ թուրքը մնում է թուրք ու դրանց հասնում է կամ դրանց նկատմամբ պետք է համապատասխան վարկ դրսևորել, եւ այդ համապատասխան վարկը հասկանալի է, թե ինչ վարկ է ենթադրում, ինքը ինքստինքյան արդեն իսկ ատելության խոսքի, որովհետեւ մենք մի ամբողջ ազգի ասում ենք, որ նրանց նկատմամբ բռնությունը արդարացված է։ Ուղղակի հենց այնպես։ Այսինքն մենք չենք ասում, որ գիտեք, նրանք հարցակվել են, բնականաբար պետք է պաշտպանվել, եւ դա արդարացված է, եթե ինչ որ մի պետություն հարցակվում է քո պետության վրա, եւ այո, պետք է պաշտպանվել, դա արդարացված է, դա նորմալ է, այսպես ասած, հա, դա ընդունելի է, բայց երբ որ դու ասում ես, որ բոլոր թուրքերի նկատմամբ կամ թուրքերի որպես ազգի նկատմամբ բռնություն կիրառելը արդարացված է, եւ նաեւ դու կոչ ես անում այդպիսի բռնության, դու դրանով ատելության խոսք ես տարածում։ Բայց հիմա տեսեք, սա շատ կարևոր է, էլի, արձանագրել։ Եթե նման բան հիմա մենք հրապարակային դաշտում ասենք, մենք կասեն, ես ի՞նչ եք ասում։ Ի՞նչ է նշանակում ատելության խոսք։ Բա ճիշտ բան ենք ասում։ Բա տեսնում եք ինչ են անում իրանք։ Բա տեսակ ինչեր արեցին իրանք։ Ովքեր իրենք, ովքեր։ Այսինքն մենք խոսում ենք ուրեմն հիմա մի շատ կարևոր կոմպոնենտի մասին ատելության խոսքի, դա ընդհանրացումն է։ Այսինքն, երբ որ կոնկրետ բացասական, անընդունելի, քննադատելի, դատապարտելի եւ այլն վարկ դրսեւորող անձանց եւ խմբերի վարկը, մենք ընդհանրացնում ենք եւ վերագրում ենք ինչ որ մեկ ընդհանրության, մեկ ազգի, հա, մեկ ժողովրդի, մեկ սոցիալական կամ կրոնական խմբի։ Շատ հաճախ նաև ինչ է ասվում, ասվում է, որ օրինակ դեր պարզ է, որ բոլոր մուսուլմանները այդպիսին են, օրինակ, հա, ահա, դե իրանց կրոնը դա է, իրանց կրոնը դա է, իրենք չեն ընդունում այլադավաններին, բնականաբար ուրեմն պետք է ինչ անենք, պետք է մենք դուրենք զանգեց երեք, չասեց, որ մասիս ենք։ Անահիտ, անետ, կընտրեմ անջատեք էլի ձեր միկրոֆոնը։ Հա, եւ
Եվ ինչ եմ ուզում ասել, որ երբ մենք խոսում ենք ատելության խոսքի մասին, ուրեմն մենք պետք է հասկանանք, որ այն ունիվերսալ բան է։ Այսինքն մենք չենք կարող մի դեպքում ասել, որ գիտեք, ինչ սա արդարացված է, քանի որ ուղված է օրինակի համար թուրքերին, հա, բայց եթե ուրիշներին է ուղված, այս սա արդարացված չէ ուրիշ ազգերին կամ ուրիշ սոցիալական խմբերին եւ այլն։ Եվ ինչ եզրակացություն կարող ենք ստեղանել, որ ատելության խոսքի դատապարտումը մանավանդ այն առումով, որ խոսքը բռնության քարոզի կամ բռնության արդարացման մասին է, ինքը անընդունելի է ժողովրդավարական պետությունում, այսինքն ինքը անընդունելի է ժողովրդավարական պետության կոնցեպցիայի շրջանակներում։ Եվ եթե մենք ուզում ենք, որ երկիրը գնա ժողովրդավարական ճանապարհով, եւ եթե մենք ուզում ենք, որ այն ժողովրդավարական ձեռքբերումները, որ միջև հիմա կան, հա, բայց այսօր նաեւ վտանգի տակ են, եթե մենք ուզում ենք, որ այդ ձեռքբերումները ամրապնդենք, խորացնենք, ուրեմն մենք պետքա որթեգրենք շատ հստակ, միանշանակ որոշակի սկզբունքներ։ Այսինքն, եթե տեսեք, շատ կարևոր սա բան է, հանգամանք է։ Եթե մենք ասում ենք որպես հանրություն, ասում ենք, որ այո, մենք ընդունում ենք ժողովրդավարական բանը, հա, սկզբունքները։ Եթե մենք ասում ենք, որ մենք ճիշտ ենք համարում, որ ժողովրդավարությունը լավ բան է մեր համար, մենք, չգիտեմ, հաստատում ենք այդ կարգը, բայց միևնույն ժամանակ մենք ասում ենք, թուրքը մնում է թուրք եւ արդարացված է թուրք ազգի նկատմամբ յուրաքանչյուր բռնություն, տեսեք, դա նշանակում է մենք ժողովրդավարական սկզբունքների դեմ բան ենք խոսում։ Մենք չենք կարող համ այդպես լինի, այսինքն համ ասենք մենք ժողովրդավարական ենք, համ այդպիսի դիրքորոշում ունենանք։ Տեսեք, ես այն հիմա սա ասում եմ այն ամենածայրահեղ, այսինքն հաշվի առնելով նաև այն մթնոլորտը, որ այսօր Հայաստանում արկա է, եւ հաշվի առնելով նաև այն էմոցիոնալ վիճակը, որ արկա է, հա, բայց նույնիսկ հենց նման իրավիճակներում, հենց նման ծայրահեղ իրավիճակներում է շատ կարևոր որոշակի սկզբունքների հստակեցումը, որովհետեւ եթե մենք այս սկզբունքները չհստակեցնենք մեզ համար, մենք չենք կարող իրականում շարժվել այդ սկզբունքներին կամ այն ժողովրդավարական սկզբունքներին համահունչ։ Այսինքն մենք անընդհատ ինքներս մեր առջև դնելու ենք որոշակի խոչընդոտներ եւ չենք կարողանալու հաղթահարել այդ խոչընդոտները, որովհետեւ մենք մտածում ենք, որ այդ խոչընդոտները իրենք խոչընդոտ չեն իրական, բայց իրենք խոչընդոտ են։ Հա, մի նաեւ օրինակ էլ բերեմ, որը վերաբերում է նրան, որ շատ հաճախ հանրային դիսկուրսում, ԶԼՄ-ներում տարբեր, չգիտեմ, ատելության լիցք պարունակող խոսքը շփոթում են ատելության խոսքի հետ։ Օրինակ ասվում է, որ շատ հաճախ այս կամ այն քաղաքական գործիչը ատելության խոսքի թիրախում է։ Եվ ինչպիսի հիմնավորումներ են բերում։ Ասում են, դե ասացին, որ այսինչ քաղաքական գործիչը, այսինչ, չգիտեմ, նախկին ղեկավարը կոռուպցիոներ է, բարոյական չէ, գիշատիչ է, օրինակ, հա, եւ այլն։ Բան է, շնաբարո դուրս պրծուկ է, հա, հիմա ինչ է սա։ Ես հստակ օգտվելով ատելության խոսքի տարբեր սահմանումներից, ատելության խոսքի տարբեր դրսևորումներից, տարբեր մեկնաբանություններից եւ այլն, հա,
կարող եմ ասել, որ սա ատելության խոսք չէ։ Ինչու՞, որովհետև երբ որ դու ասում ես, որ դու գիշատիչ ես, ասինքն այսինչ քաղաքական գործիչ ինքը գիշատիչ է։ Այսինչ քաղաքական գործիչ է ինքը, չգիտեմ, անբարոյական է, հա՞։ Դու չես ասում, որ ինքը անբարոյական է, որովհետև ինքը պատկանում է, որ ինչ որ մի, չգիտեմ, ռասայի, ինչ որ մի կոնկրետ սերի, որտեվ ինքը ինչ որ մի կոնկրետ աշխարհայացքի տեր է, այ դրա համար ինքը անբարոյական է։ Դու ուղղակի գնահատում ես իր գործնեությունը, իր կոնկրետ հատկանիշները, հա՞, իր թողած հետքը, իր հայտարարությունները եւ այլն։ Հիմա կարող է սա էթիկապես անընդունելի է, բայց ամեն մի էթիկապես անընդունելի խոսքը, եւ ինչպես նորից էլ նշեցի, ամեն մի վիրավորանք դեռևս ատելության խոսք չի։ Եկեք սա չշփոթենք։ Հա, եւ վերջի բանը, որ ուզում էի նշել, ատելության խոսքը ուղղակիորեն կապված է պրոպագանդայի գործիքներից մեկի շատ լայն կիրառման հետ, name calling-ը կոչվում դա, պիտակավորում։ Երբ կոնկրետ, հիմա ես նաև կոնկրետ իմ հոդվածներից մեկից մի բան ցիտեմ, պիտակավորում հնարք, հա, պիտակավորում հնարքի կիրառման հիմնական նպատակն է լսարանին համոզել առանց փաստի, փաստերը հաշվի առնելու, որևէ եզրակացություն ընդունել։ Հնարքը կիրառողն իր համար թիրախանդիսացող երևույթին, անձին, խմբին եւ այլն տալիս է գոյություն ունեցող կամ հորինված որևէ անուն, այսինքն պիտակ։ Վերջինս պետք է ունենա բացասական կոննոտացիա կամ առնվազն որոշակի շրջանակներում, որպես այդպիսին պետք է ընկալվի։ Պիտակավորումը կոչված է բացահայտել, այսպես ասած բացահայտել, հա, ճակերտների մեջ պիտակավորվող թիրախի էություն։ Եվ մեր կարծիքով այս հնարքի արդյունավետության համար հիմք է ծառայում այն հոգեբանական էֆեկտը, երբ պիտակավորվողը առնվազն կասկածելի է դառնում հիմնականում այնպիսի լսարանի աչքերում, որը նախապաշարված է թիրախի նկատմամբ եւ կամ բավարար կարողություն կամ ժամանակ չունի խորասուզվելու նրա հետ առնչվող խնդրի էության մեջ։ Բացի այդ, այս հնարքը պրովոկացիոն բնույթ ունի։ Այն կոչված է առաջացնելու թիրախի կամ նրա պաշտպանների էմոցիոնալ դիմադրությունը, նրանց էմոցիոնալ դեպքերում է, որ պիտակավորման հնարքը առնչվում է ատելության խոսքին։ Եվ օրինակ, կոնկրետ մի օրինակ էլի նույն հոդվածից ես վերեմ։ Տեսեք, հա, նախկին պատգամավոր Միրան Հակոբյանը իր հուլիսյան գրառումներից մեկի մեջ նշում է. Իշխանությունները նշում է, որ իշխանությունները Հայաստանը վերածել են բարոյա հոգեբանական խոզանոցի։ Եվ որ, ուրեմն, բարոյա հոգեբանական խոզանոցը արդեն իսկ հա, ոնց որ պիտակ է, բայց որ Հայաստանում կոմֆորտ զոնայում են ապրում միայն Փաշինյանը ու իր ընտանիքը եւ տրանսվեստիտ կարաբինաները։ Կառավարող ուժին նա բնութագրում է նաեւ որպես մեյմունություն անող։ Հիմա մեյմունություն անող պիտակը, այ ինչպիսին է կառավարությունը, կառավարությունը մեյմունություն անող է, դա իհարկե պիտակ է, բայց ինքը ատելության խոսք չի պարունակում։ Ինքը ուղղակի, հա, ասենք վիրավորական ինչ-որ մի արտահայտություն է, որը փորձում է էմոցիայի վրա ազդել մարդկանց, հա, բայց տրանսվեստիտ կարաբինաները ինքը արդեն իսկ
ատելության խոսք է, այսինքն որովհետև ինքը ասում է, որ գիտեք ինչ, որոշակի խումբ կան, մարդկային որոշակի սոցիալական խումբ, տրանսվեստիտները, տրանսվեստիտները ուրեմն իրենք վատ բան են, հա, իրենք այսպես ասած մերոնքական չեն, իրենք մերժելի են, իրենք դատապարտելի են, եւ սա փաստացի անուղակիորեն ենթադրում է, որ ուրեմն նաեւ նրանց նկատմամբ խտրական վարք պետք է դրսևորվի, նրանց նկատմամբ խտրականությունը ինքը արդարացնում է, իսկ եթե ինքը խտրականությունը նրանց նկատմամբ արդարացնում է, նշանակում է արդեն իսկ դա ատելության խոսք է, բայց օրինակ կոնկրետ հիմա մեր օրենքի համաձայն սա դատապարտելի բան չէ, այսինքն կոնկրետ քրեական օրենսգրքով այս բանը հայտարարությունը, ինչի որովհետև ինքը այստեղ ուղակի բռնություն կամ բռնություն բռնության կոչ չի պարունակում կամ ուղղակիորեն չի արդարացնում բռնության կոչը կամ բռնությունը։ Երևի թե սրանով սահմանափակվեն, հա, եւ անցնենք հարցերի։ Շատ շնորհակալություն, կան հարցեր։ Այս մի հարց ունեմ։ Խնդրեմ։ Եթե կոնկրետ դիտարկենք ազգային ժողովը, հա, հայտարարությունը նմանաբովանդակ էությունը, ինչպես է կարծում, օրինակ ազգային ժողովը ինչ մեխանիզմներ կարող է կիրառել, նույն հենց ազգային ժողովի ամբյոնից նմանատիպ խոսքը իսպար բացառելու համար։ Այս համատեքստում օրինակ ինչպես է էթիկայի հանձնաժողովը գործում, արդյունավետությունը դուք ինչպես եք գնահատում, բավարար է, լավ է, թե կամ ինչ անենք, որպեսզի այդ մեխանիզմները ավելի արդյունավետ գործեն։ Բավարար չի ինձ համար նրանց գործունեությունը, բայց մյուս կողմից էլ ես հասկանում եմ, որ շատ բարդ է մանավանդ պատգամավորների խոսքը սահմանափակել, եթե այդ խոսքում չկան ուղղակի բռնության կոչեր, որովհետև ամեն դեպքում այստեղ ոնց որ բան է, հա, համարվում է, որ դա ազատ ամբիոն է, եւ համարվում է, որ շատ լուրջ քաղաքական մրցակցության ասպարեզ է, եւ որտեղ, եթե ոչ պարլամենտում, որտեղ պետք է մրցեն կուսակցությունները, որտեղ պետք է բախվեն տարբեր տեսակետներ, հնչի շատ սուր խոսք, բայց այստեղ հենց խնդիրն այն է, որ այո, շատ հաճախ այդ սուր խոսքը կամ թեկուս եւ որոշ առումներով վիրավորական խոսքը նաեւ իր մեջ պարունակում է հենց ատելության խոսք, եւ այստեղ իհարկե օրենսդրությունը պետք է կատարելագործել, եւ ինչպես նշեցի, միայն բանը, բռնության կոչը կամ բռնության արդարացումը քրեականացնելը բավարար չէ, որովհետեւ այո, ատելության խոսքը շատ բազմաշերտ է, ատելության խոսք է նաեւ անուղակի բռնության անուղակի արդարացումը կամ դիսկրիմինացիայի արդարացումը, պարտադիր չէ, որ բռնության կոչ անես, պարտադիր չէ, որ միայն բռնությունն արդարացնես, դու կարող ես դիսկրիմինացիա արդարացնել կամ դրդել դիսկրիմինացիոն քաղաքականության, օրինակ այնպիսի օրենք ընդունել, տեսեք, բռնություն կա թե չէ, հիմա դուք ասեք, ես ասում եմ, որ պետք է այնպիսի օրենք ընդունենք, որ շատ վատ պայմանների մեջ դնի Հայաստանի Եզդի համայնքը, եւ արդյունքում նրանք կգնան մեր երկրից, կգնան այնտեղ, որտեղ որ իրենց համար ավելի լավ է, մենք քրիստոնեական երկիր ենք, եւ մեզ համար հաճելի չէ, ուրեմն, որ նման խմբերը մեր հետ միասին նույն կերպ, նույն իրավունքները ունենան, նույն կերպ ապրեն։ Հիմա ես տեսեք, ինչ եմ ասում ես։
Ես իմ այս խոսքը ատելության խոսք է։ Բայց ես բռնության կոչ չարեցի, չէ՞։ Ես արդարացրեցի բանը, բռնության կոչը։ Ես արդարացրեցի բռնությունը, ոչ։ Բայց հստակ խտրականություն եմ ցուցաբերում։ Կոնկրետ սոցիալական խմբի, կոնկրետ էթնիկ խմբի նկատմամբ։ Ուրեմն ինչ անել այս դեպքում։ Այս դեպքում հավանաբար պետք է մտածել օրենսդրական նոր փոփոխությունների մասին, որպեսզի նման տեքստեր չլինեն, որպեսզի նման տեքստերը դատապարտվեն, որպեսզի նման տեքստերը սահմանափակվեն հենց օրենքով։ Եվ մյուս կողմից էլ մի շատ կարևոր հանգամանք կա ստեղ, որ օրենսդրական դաշտից դուրս է, օրենսդրական կարգավորումներից դուրս է։ Հանրայնորեն դատապարտելի պետք է լինի նման խոսքը։ Իսկ որպեսի հանրայնորեն դատապարտելի լինի նման խոսքը, հանրությանը պետք է ներկայացվի, թե ինչու ենք մենք դատապարտելի համարում նրան այդպիսի խոսքը։ Ինչու է այդպիսի խոսքը վտանգավոր և անընդունելի։ Եթե մարդիկ չհասկանան, որ այդպիսի խոսքը անընդունելի է և վտանգավոր, իրենք որևէ կերպ չեն ընդդիմանա այդպիսի խոսքի։ Եվ իրենք չեն դատապարտի այդ խոսքը։ Իրենց համար ընդունելի կլինի դա։ Իսկ եթե իրենց համար ընդունելի կլինի դա, ուրեմն քաղաքական այս կամ այն խումբը, այս կամ այն գործիչը շատ հաճախ կդիմի այդպիսի խոսքին, որովհետև ինքը հասկանում է, որ այդպես ինքը որոշակի շրջանակների մոտ ամրապնդում է իր դիրքերը, միավորներ է ձեռք բերում, հարվածում է ընդդիմախոսներին, թուլացնում է նրանց դիրքերը և անպատիժ է մնում, նրան նորից կընտրեն, նրան տեղ կտան, նրան ամբիոն կտան, լրագրողները կդիմեն նրան և կհրավիրեն տարբեր մամլո ասուլիսների։ Այնինչ ինքը պետք է լինի, եթե նման օրինակ խոսք է ինքը գեներացնում և օգտագործում, ատելության խոսք, ինքը պետք է լինի, ռուսերեն ասում են, ներուկապաժատի, այսինքն ներուկապաժատնի, այսինքն մարդ, որը նորմալ հանրության կողմից չի ընդունվում, նրան չեն բարևում, նրան բանի տեղ չեն դնում, նրան որպես հեղինակություն չեն ընդունում, հակառակը, ասում են, որ դա հանրության համար ոչ ընդունելի, վտանգավոր, վարք, դրսևորող, անհատ է, որը որևէ կերպ չպետք է հարգվի հանրության կողմից, հարգանք չպետք է ունենալ նման մարդկանց նկատմամբ և նրան չպետք է ամբիոն տրամադրել, նրան չպետք է սովորական ամբիոն նույնիսկ տրամադրել, նրա հետ չպետք է բարևել նույնիսկ, նրան պետք է նախատել, դատապարտել, այլ ոչ թե ընտրել որպես պատգամավոր։ Իսկ եթե նման բան չկա, եթե նման վերաբերմունք չկա, բնականաբար այդպիսի մարդիկ ամենուր մամուլո ասուլիսներ կտան, ամենուր, չգիտեմ, հրապարակային ելույթներ կունենան և իհարկե նաև քաղաքական խմբեր կձևավորեն և շատ հաճախ կընտրվեն նաև տարբեր մարմիններում, տեղական ինքնակառավարման մարմիններում, պետական կառավարման մարմիններում։ Ուրեմն երկու բան։ Առաջինը օրենսդրական կարգավորումներ, որպես հարցի լուծում, հա, ձեր հարցին պատասխանելով, նոր կարգավորումներ, այսինքն այն կարգավորումները, որոնք առկա են և որոնք վերջերս են տեղի ունեցել, դրանք բավարար չեն։ Որոշակի օրեն այո զսպում են ատելության խոսքը, հատկապես եթե բռնության կոչ է արվում, բայց արդարացումը դիսկրիմինացիայի դրդումը
Փաստացի քրեականացված չէ։ Եվ այսինքն նման խոսք քրեականացված չէ։ Քաղաքականությունը կոնկրետ իհարկե քրեականացված, այսինքն համանդրությունը պաշտպանում է եւ կան օրենքներ։ Իսկ հիմա եթե դուք օրինակ պետական քաղաքականություն, դիսկրիմինացիոն պետական քաղաքականություն վարեք, ասեք օրինակ, չգիտեմ, ինչ ասեմ, հա, ասենք կանայք այսուհետ չպետք է մուտք ունենան պետական կառավարման բարձրաստիճան ինչ որ օղակներ։ Օրինակ սա հստակ դիսկրիմինացիոն քաղաքականություն է եւ դա չի կարող լինել։ Եթե նման բան անի ինչ որ մի բան ինստիտուտ, բարձր է խնդիր կա Էդգարի կապի հետ։ Հա, եթե օրինակ նորմալ է լսվում եմ։ Հիմա արդեն, հա, բայց մի բան թաթվեց, գուցե կրկնենք էլի վերջին նախադասությունը։ Հա, հա, եթե օրինակ որևէ պետական կառավարման մարմին, որևէ տեղական ինքնակառավարման մարմին, որևէ մասնավոր ձեռնարկություն ասի, որ գիտեք, կանանց այսուհետ չպետք է թույլատրենք, որ նրանք զբաղեցնեն բարձր պաշտոններ։ Օրենսդրորեն պետք է այդպես անենք, կամ, չգիտեմ, այդպիսի քաղաքականություն պետք է վարենք։ Սա ակնհայտ իհարկե դիսկրիմինացիա է եւ նման բան անհնարին է։ Այսինքն, եթե ինչ-որ մեկը նման բան արեց, դա նույնիսկ քրեական օրենսգրքով կարող է հետապնդվել։ Բայց այս դեպքում այս օրինակը, որ ես բերեցի, երբ որ դուք ուղղակի քարոզում եք դիսկրիմինացիա եւ արդարացնում եք դիսկրիմինացիան, դուք մնում եք անպատիժ։ Այո, դուք ատելության խոսք եք տարածում, բայց մնում եք անպատիժ։ Այ կպատժվեք, եթե բռնության բան անեք, բռնության կոչը արդարացնեք, բռնությանը նպաստեք կամ արդարացնեք բռնությունը կոնկրետ այս հատկանիշներով։ Եվ երկրորդը հանրային պատկերացումների, հանրային տրամադրությունների տիրույթում է փաստորեն։ Եվ միջև այն կետը հասնելը, որ հանրության մեծամասնության համար ընկալելի կլինի ատելության խոսքի դատապարտելիությունը, ատելության, որ ատելության խոսքը վնասակար է, միջև այդ կետը նման երևույթները, ինչպես դուք նշեցիք, այդ թվում նաև խորհրդարանում լինելու են։ Այս այ է պատասխանը։ Շատ լավ, կան էլի հարցեր։ Այո, հարցուն։ Հա, խնդրեմ, Իրան։ Տեսեք, նախ շնորհակալ եմ պարոն Արտանյան բանախոսության համար, այսօրվա մեր թեման չնայած տեխնաժաման իրավիճակներում, սոցիալական զլմներում ապելության խոսքի դրսևորումներն են, դուք ավելի ինտերակտիվ խոսեցիք ընդհանուր ապելության խոսքի դրսևորումների մասին, բայց ինձ հետաքրքիր է, դուք ինչ առաջարկներ ունեք ու ո՞նց եք պատկերացնում ձեր առաջարկների իրականացնելու մեխանիզմները հենց տեխնաժաման իրավիճակներում այդ ապելության խոսքի դրսևորումները զսպելու համար հնարավորնաս, քանի որ մենք հիմա էլ սպայներ ճգնաժամային իրավիճակում ենք երկրի ու այդ ձեր ասած թե օրենսդրական կարգավորումները, թե հանրային տիրույթում պատկերացումները ատելության խոսքի մասին, բնականաբար ճգնաժամային իրավիճակներում չեն կարող քննարկել այս հարցերը, պետությունը պետք է ինքը միջամտի ու կոնկրետ առաջարկներ ու կոնկրետ գործողություններ կատարի այս դրսևորումները զսպելու համար։ Ինձ հետաքրքիր է ձեր առաջարկներն ու ի՞նչ մեխանիզմներով եք դա պատկերացնում։ Շնորհակալություն։ Նորից ճշտենք, որ մենք խոսում ենք ատելության խոսքի մասին։ Այսինքն, մենք հիմա չենք խոսում ուղակի ատելության մասին։ Մենք հիմա չենք խոսում ուղակի վիրավորանքի մասին։ Մենք հիմա չենք խոսում ուղակի զրպարտության մասին։ Ես փորձեցի հնարավորինս տարբեր օրինակներով ցույց տալ, թե ինչով է ատելության խոսքը
տարբերվում այդ իմ ասած երևույթներից, ուղղակի ատելությունից, ուղղակի զրպարտությունից, վիրավորանքից եւ այլն եւ այլն։ Եվ հիմա նորից ուզում եմ ճշտել, որ մենք երևի ձեր հարցն էլ, չէ, վերաբերում է հենց ատելության խոսքին։ Այսինքն, արդյոք հիմա դուք որ ասում եք ճգնաժամային իրավիճակում ատելության խոսքը տարածում է բան, մենք նույն բանի մասին ենք խոսում, թե չէ։ Արդյոք դուք ուղղակի խոսում եք այն մասին, որ օրինակ ատելություն պարունակող ելույթներ են լինում, կամ մեկը մեկին ատում են, կամ, չգիտեմ, վիրավորում են մեկը մեկին, զրպարտում են մեկը մեկին։ Դուք հիմա դրա մասին եք խոսում, թե ատելության խոսքի մասին եք խոսում։ Երկուսն են։ Հա, որովհետև մեր թեման այն ամենայնիվ ատելության խոսքն է, ու ես հիմա խոսում եմ կոնկրետ ատելության խոսքի մասին, միայն ու միայն ատելության խոսքի մասին։ Իսկ ատելության խոսքը, ուզում եք նորից կրկնեմ սահմանումը ատելության խոսքի։ Ուրեմն դա այն տեքստերն են, դա իմ սահմանումն է, տարբեր սահմանումներ կան։ Ուրեմն ատելության խոսքը դա այն տեքստերն են կամ այն տեքստերի ամբողջականությունն է, որոնք ուղղակիորեն կամ անուղղակիորեն խրախուսում են, խթանում են բռնություն կամ դիսկրիմինացիա, այսինքն խտրականություն, որոշակի մարդկանց կամ խմբերի նկատմամբ ըստ նրանց ռասայի, սերի, կրոնի, սեռական կողմնորոշման, աշխարհայացքի, քաղաքական հայացքների եւ այլ։ Խոսքը սրա մասին է։ Մեր թեման սա է։ Եվ ճգնաժամային իրավիճակներում այս ամենը իհարկե սրվում է։ Մենք իրականում չունենք ինչ-որ հատուկ կամ առանձնահատուկ իրավիճակ այս առում։ Մենք չենք կարող ասել, որ այ ճգնաժամային իրավիճակներում ատելության խոսքի դրսևորումները այլ են, քան սովորական։ Ինտենսիվությունն է այլ, սրությունն է այլ։ Եվ խնդիրն այն է, որ այս պայմաններում, որ երբ որ մարդիկ հուզական վիճակում են գտնվում, ճգնաժամային իրավիճակներում, չէ՞, հուզական վիճակում մեծանում է, մարդիկ ռացիոնալ չեն կարողանում դատել։ Քանի որ մարդիկ ռացիոնալ չեն կարողանում դատել, նրանց բոլոր վախերը, նրանց բոլոր ստերեոտիպները, ես նշեցի, չէ, որ ինչքանի կետ կա, որը նպաստավոր պայման է ստեղծում ատելության, որոնք նպաստավոր պայման են ստեղծում ատելության խոսքի առաջացման, գեներացման համար, այդ բոլոր կետերը ավելի ակնհայտ են դառնում, եթե նույնիսկ մարդու մեջ զսպվել է շատ ժամանակ որոշակի դրսևորումներ, օրինակ, չգիտեմ, ռասայական, բայց այդ ամեն այդքան էլ ճիշտ չի երևի, հա, ես մի քիչ միգուցե տրվում եմ ընդհանուր մտնոլորտին, կամ ես ինչ-որ մեկը ինչ-որ մի բան է ինձ ասել ժամանակին եւ դա իմ մեջ ամրապնդվել է, բայց այդքան էլ լավ բան չէ։ Հիմա ճգնաժամային իրավիճակում ինքը այդ ամեն ինչը մոռանում է, ինչքան վատ բան կա մեջը, ինչքան մոլորություն կա մարդու մեջ, հա, ինչքան, չգիտեմ, ստերեոտիպ կա, դա ջերի երեսա դուրս գալիս։ Ինքը էլ չի կառավարում այդ ամեն ինչը։ Եվ ինքը դառնում է շատ լավ գործիք, շատ լավ նյութ ատելություն սերմանողների, ատելության խոսք առաջ քաշողների համար։ Այ խոսքը սրա մասին։ Եվ եթե օրինակ, չգիտեմ, մինչև ճգնաժամային իրավիճակը, ինչ որ մարդիկ անընդհատ ասում են, որ այ մեր երկիրը ուզում են քանդել սորոսականները, եւ սորոսականները պետքա վտարվեն մեր երկրից, ոչնչացվեն դրանք, մարդիկ միջին վիճակագրական, այսպես ասեմ, միջին վիճակագրական քաղաքացին, որը
շատ բան չգիտի, երևի չէր ճանաչում Սորոսովա կամ այդ ինչի մասին է խոսքը, բայց ամթա ցենս լսում է, որ ինչ որ կան ցենս սորոսականներ բան եւ այլն, հա։ Ինքը սկսում է կասկածել, ասում է, հա, բայց ովքեր են, միգուցե եւ վատ, բայց ինչ են անում, որ ես օրինակ չեմ տեսել դրանց վատ գործնեությունը, բայց կարող է էլի, ես իմ միգուցե եւ ինչ որ վատ բան են անում, հա, իրանք, ես իմ չգիտեմ, ու ուշադրությունը չի դարձնում դրան։ Հիմա ես ճգնաժամային իրավիճակում եթե ասում են, այս տեսակ սորոսականները ինչ արեցին, տեսակ հողեր հանձնեցին, այ տեսակ ինչ արեցին, մենք ամբողջությամբ ընկել ենք այլ պետության տիրապետության տակ, կամ այլ ուժեր են այստեղ բան որոշում, մենք այսօր կառավարություն չունենք, տեսակ ոնց պարտվեցինք եւ այլն եւ այլն։ Հիմա այդ միջին վիճակագրական մարդու այդ պատկերացումները այսօր ոնց որ ավելի սրվում են, ինքը սկսում է հիշել, որ ահա, հա, ասում էին, որ ինչ որ սորոսականներ կան, բան դրանք վատն են, բան, եւ ինքը մտածում է, որ հա, կարող է, իսկական ճիշտ են ասում, հա։ Ու նրանք, որոնք գեներացնում են այդ ատելության խոսքը, իրենք գիտեն սրա մասին։ Իրենք գիտեն, որ մարդիկ այսպիսի հուզական վիճակում են գտնվում, ու իրենք գիտեն, որ մարդկանց մի զգալի հատվածը տարբեր միֆեր, ստերեոտիպներ կրող է։ Դրանք բան չեն, որոշող չեն, որոշիչ չեն իրենց կյանքում, բայց նման իրավիճակներում կարող են որոշիչ լինել իրենց վարկը դրսևորելու տեսակետից։ Կարող են մարդիկ հավատալ արդեն, կարող են տրվել այդ խայցին։ Չէ՞ որ իրենք այս պահին միևնույնն է, եթե այն ժամանակ չէին վերլուծում սովորական ոչ ճգնաժամային իրավիճակում, թե ես ինչ են ասում ես մարդիկ, ինչի մասին է խոսքը, մի հատ գնանք ուսումնասիրենք իրենք հլը, տեսնենք ով ինչ գործնություն է ծավալում, որն է այդ գործնության բան ազդեցությունը կյանքի վրա, վտանգը որն է, պրոբլեմները որոնք են, ուր մնաց, եթե սովորական վիճակում շատ մարդիկ չեն վերլուծում, ռացիոնալ չեն դատում, պարզե որ ճգնաժամային իրավիճակում ընդհանրապես ի վիճակի չեն լինելու ինչ որ բան վերլուծելու, նրանք տրվելու են էմոցիաներին, եւ այս առումով ատելության խոսքը ճգնաժամային իրավիճակում ընդհանրապես վտանգավոր է, որովհետեւ այն կարող է դրդել շատ լուրջ բռնությունների, այն կարող է դրդել կործանարար քաղաքականության որթեգրմանը, կործանարար քաղաքականության աջակցմանը, օրինակ, որ շատ մարդիկ կարող են իրենց կամ լրությամբ կամ ակտիվ ինչ-որ գործնեությամբ խթանել սատարել ատելության խոսք տարածողների քաղաքականության, նրանց շատ ծրագրավորված նպատակը դրված քաղաքականություն, այս է խնդիրը։ Կան էլի հարցեր։ Հա, ես մի հարց ունեմ, եթե կարելի է։ Իհարկե։ Ուրեմն, պարոն Վարդան, դուք ձեր խոսքում նշեցիք այս hate speech-ի ընդհանրացման մասին, ու որպես օրինակ բերեցիք այդ թուրքը թուրք է մնում, եւ նաեւ արաբների օրինակը շատ, ուրեմն, տիպիկ է, այսինքն եթե մենք ասում ենք արաբ, միանգամից գալիս է, չգիտեմ, ահաբեկիչ տերմինը, հա, terrorist, այսինքն միանգամից դա է գալիս, եւ հիմա մեր երկրում էլ այս ճգնաժամային իրավիճակներում կան տարբեր խմբավորումներ, որոնք ամեն մեկը մի գաղափար որթեգրած առաջ է գնում, ու շատ դեպքերում էլի այս hate speech-ի արդյունքում ինչ որ ընդհանրացում է տեղի ունենում։ Ուզում եմ հասկանամ, հնարավոր է ինչ որ մի բան անել, որ այս ընդհանրացումները չլինեն իրականում, որտեղ ինձ թվում է սա բավականին, ուրեմն, բացասական բանը իրենց ներկայացնում, կան ինչ-որ բաներ, որոնք կարելի է անել, որ չլինեն այս ընդհանրացումները, կամ դրանք ինչքանով են վատ, ինչքանով են լավ, ուզում եմ սրա մասին իմանալ։ Դե ընդհանրացումները հենց hate speech-ի հիմքն են, առանց ընդհանրացման hate speech չկա, որովհետև կոնկրետ ռասայի, սերի, կրոնի, չէ, կողնորոշման աշխարհի ազգի մարդուն թիրախավորում են, ասում են, այ բոլոր լիբերալները հիմար են, բոլոր կանայք ագրեսիվ են, օրինակ, բոլոր արաբները տերորիստ են, բոլոր
մուսուլմանները արնախում են բոլոր, չգիտեմ, էլ ինչ կարելի օրինակ բերել։ Մի խոսքով, հա, բոլոր հայերը բավականին։ Ինչպես? Բոլոր ովքեր? Բոլոր հայերը դավաճան են։ Հա, բավարարի է, բայց այդպես է։ Պաստա։ Այլ ինքնա Այ հենց դրա մասին է ուզում մասնավորապես, էլի ինչ անել, որ այս ընդհանրացումը չլինի, կոնկրետ այս դավաճանի օրինակ, էլի։ Որովհետև բացասական բան է իրենց ներկայացնում շատ։ Չկա որևէ դեղատոմս։ Պետք է այնուամենայնիվ լինելու է այս ընդհանրացումը։ Չկա որևէ դեղատոմս, ինչու չկա, որովհետև ատելության խոսքը արդեն նշեցի ինչ պատճառներից այլ կերպ ձևակերպեմ։ Ես նշեցի, թե որոնք են այն պատճառները, որոնք նպաստավոր պայման են ստեղծում ատելության խոսքի գեներացման համար։ Արդյոք այդ պատճառները վերացված են։ Եթե մենք ուզում ենք, որ ատելության խոսքը չեզոքանա, եթե մենք ուզում ենք, որ ատելության խոսքը այս չափ տարածում չունենա, ուրեմն մենք պետք է վերացնենք այն ծնող պատճառները։ Իսկ այն ծնող պատճառները արագ վերացնել են հարավոր չի լինում։ Մարդկանց ուղերներում մտածա տարիներ շարունակ ինչ-որ միֆ, ինչ-որ ստերեոտիպ, և միանգամից մի քանի օրում, մի շաբաթում, երկու շաբաթում ջարդել այդ ամեն ինչը շատ բարդ է։ Իհարկե որոշ շոկային բաներ արագացնում են այդ ջարդելու պրոցեսը, բայց դրանք պետք է բնական լինեն հավանաբար, արհեստական չի ստացվում միևնույն է։ Այնուամենայնիվ, որոշակիորեն իհարկե կարելի է մեղմել, երբ շատ խոսել սրա մասին, երբ սկսենք շատ խոսել սրա մասին և փաստարկված խոսել, այսինքն հասարակությունը պետք է պահանջի, կամ այն մարդիկ, որոնք մտահոգված են այս ամենով, պետք է պահանջեն փաստարկված խոսք։ Իսկ եթե ինչ-որ մեկը մի բան ասում է, դու պետք է ասես, ինչպես ես փաստարկում դա, ինչ արգումենտներ ես դու բերում։ Արգումենտները պետք է համոզիչ լինեն և նաև բանավեճ։ Իմ դեղատոմսներից մեկը, երբ որ միշտ առաջարկում եմ իրավիճակի ժողովրդավարության ամրապնդման ուղված ինչ-որ մի գործընթացների որպես կարևորագույն մաս, ես նշում եմ բանավեճերի մշակույթի ամրապնդումը, բանավեճերի ինստիտուտի ամրապնդումը։ Մեր հասարակությունում բանավեճեր որպես կանոն չեն լինում։ Կամ լինում է մենախոսություն, կամ լինում է լեզվակռիվ, այն էլ այսպես էմոցիոնալ հայոյախառը, այնքան որ ինչ-որ մեկը մեկին փորձում է տեղը դնել, հա, ոչնչացնել, բայց բանավեճ հստակ կանոններով, ժամանակացույցով, փաստարկներ բերելով գոյություն չունի։ Ինչու նաև գոյություն չունի, որովհետև բանավեճի ժամանակ պետք է նաև կողքից երրորդ կողմ, որը փորձագետի դեր է կատարում, որովհետև կարող են երկու կողմ իրար հետ խոսել, բայց շատ նյուանսներ մեծ ամասնությունը, որը դիտարկում է այդ բանավեճը, չնկատի։ Դրա համար պետք է գոյություն ունենա փորձագետների ինստիտուտ, որը ցույց է տալիս, որ այ օրինակի համար այս բանավեճի այս կամ այն կողմը կիրառեց այսինչ մանիպուլյացիոն գործիքը, հղում արեց ոչ ճիշտ տեղեկատվության, այսպիսի առաջարկ արեց, որը հակասում է նրա նախկին ելույթներին, օրինակ, եւ այլն եւ այլն։ Պարզաբանի նաեւ բանավեճը, մեկնաբանի նաեւ բանավեճը, սա կոմպլեքսային մոտեցում է, էլի պահանջում այս ամենը, և շատ դժվար է առանց այս ամենի փորձել հիմա այսպիսի իրավիճակում, սոցիալ, հոգեբանական, գաղափարական ճգնաժամում, հիմնականում օրինակ այսպիսի ճգնաժամ է այսօր։ Օրինակ այսօր շատերն ասում են, որ այսօր արկա է քաղաքական ճգնաժամ, ինչի հետ ես համաձայն չեմ։ Ինչ ճգնաժամ ասես կա երևի թե, բայց բացի քաղաքական ճգնաժամից, որտեղ էլի մենք ճիշտ չենք մեկնաբանում իրադրությունը, մենք
չենք կարողանում ճիշտ ստույգ նկարագրել նաև իրավիճակը։ Քաղաքական ճգնաժամ չկա, որովհետև կառավարությունը գործում է, որովհետև ազգային ժողովի մեծամասնությունը չի փոխվել։ Ազգային ժողովի մեծամասնությունը կա, եւ ազգային ժողովը իր մեծամասնությամբ կարողանում է նիստեր անել, կարողանում է հարաբերվել, հարաբերակցվել այլ ճյուղերի հետ, հրամաններ տրվում են եւ հրամանները կարծես թե կատարվում են տարբեր հարթություններում։ Այսինքն այս առումով հա կարող ենք ասել, որ մոտ է Հայաստանը քաղաքական ճգնաժամի, այ երբ որ խորհրդարանը չէր գործում, չէին կարողանում հավաքվել, չէ՞, եւ այլն։ Եվ այս դեպքում, եթե դա խորանար, իհարկե կլիներ քաղաքական ճգնաժամ։ Օրինակ հիմա եթե քաղաքական մեծամասնությունը խորհրդարանում փոխվի, շատերը մանդատները կամ վայրդեն կամ ավելի շուտ ոչ թե մանդատները վայրդեն դուրս գան, օրինակ ինքայլի խմբակցությունից, այս դեպքում կստեղծվի լուրջ քաղաքական ճգնաժամ, այո, բայց մինչ այս պահ օրինակ քաղաքական ճգնաժամ չկա, բայց կա սոցիալ հոգեբանական ճգնաժամ, կա գաղափարների ճգնաժամ, մարդիկ չգիտեն ճիշտ սխալ ինչ գաղափար առաջարկեն, ոնց վերաբերվեն այս կամ այն մարդու ասածին, չգիտեն, ճգնաժամ ասա իսկապես, և բնականաբար հոգեբանական շատ խորը հիասթափություններ, շատ խորը տրավմա, որ հասարակությունը հիմա տարել է, հա, բայց այս պայմանում, այսպիսի ճգնաժամի պայմաններում արագ լուծումները ցավոք սրտի իրատեսական չեն այս առումով։ Մի գուցե մենք փորձենք ավելի շատ խոսել հենց այն մասին, որ հա, եկեք լավ, եկեք մենք լուրջ բանավեճեր անենք։ Հանրային հեռուստաընկերությամբ թող լինեն բանավեճեր սես ամեն ինչի մասին։ Որ այն ինչ որ նա մենք խոսում էինք, օրինակ, այսքան խոսեցինք, հիմա հնարավոր չի նման քննարկումը տեղափոխել հանրային։ Հ1-ը իր այն ամենա prime time-ով այս ամեն ինչը օրինակ ցույց տա։ Արդեն, բան, ներառելով տեխնիկական միջոցները, ավելի ինչու գեղեցիկ, ավելի արդյունավետ, մի քիչ միգուցե ավելի պարզ լեզվով կարելի է խոսել, հնարավոր է երևի, բայց դա չի արվում։ Այ խնդիրը սա է, շատ պետք է խոսվի ժողովրդավարության մասին, բայց չի խոսվում ժողովրդավարության մասին։ Ժողովրդավարության եկ ֆորմալ մոտեցումը ցույցաբերում, իրար հակասող բաներ են մարդիկ շատ դեպքերում ասում։ Իսկ այդ եթե դու ասում ես, որ ճիշտ է օրենքի իշխանություն կամ rule of law, հա, եթե դու ուղղակի ասում ես, որ հա ճիշտ է, որ խտրականություն չլինի, որ այ նույն մեր թեման, բայց մյուս կողմից շարունակում ես ասել թուրքը մնում է թուրք, մյուս կողմից ասում ես, հա, բանա, դե իհարկե մենք դեմ չենք ժողովրդավարությանը, մենք դեմ չենք, բայց օրինակ սորոսականներին պետքա ոչնչացնել, այ իրանք խանգարում են մեզ, մեր ազգային բանին խանգարում են, կամ մի խոսքով, այսինքն այս սկզբունքների մասին պետք է խոսենք, ժողովրդավարության սկզբունքների մասին, այսօր առավել քան ակտուալ է հենց այս թեման, որովհետև մենք չգիտենք ինչ անենք իսկապես։ Հիմա օրինակ ինչ որ մեկը կարողա դուրս գա ասի, բայց ինչ ես, ինչ մասին ես խոսում, հիմա hate speech-ը ինչի՞ է վտանգավոր, որ շատ է լավ բան է, հիմա փաստարկներ պետք է բերվի, չէ՞, որ ինչով է ինքը վտանգավոր, իհարկե, բայց ո՞նց կարող ենք մենք կարճ մի երկու խոսքով, չէ՞, ես հիմա այսքան խոսում եմ, ինչքան ժամանակա խոսում ենք, բայց բազմաթիվ հարցեր մնացին, չէ՞, որ մենք չենք քննարկել, որոնք կապված են այս թեմայի հետ, նույնիսկ այսքան մենք խոսում ենք, բայց միևնույնն է, մենք հիմա եթե սկսենք խոսել, նույն սխալները անելու ենք, մենք էլի շարունակելու ենք hate speech-ը խառնել, ասենք էլի նույն վիրավորանքի հետ կամ սովորական ատելություն պարունակող ինչ-որ
խոսքի հետ առնվազն կրթական լուրջ գործնություն է պետք։ Մենք շատ բան կորցրել ենք, 2.5 տարի ունեինք, բայց այդ 2.5 տարին պատշաճ կերպով չօգտագործվեց։ Այս նման սեմինարները ոչ թե պետք է լինեին ակումբային մակարդակով, ոչ միայն, այսպես ասենք, սա շատ կարևոր բան է հիմա, հապես սա քիչ է, հիմա քանի հոգի ենք մենք, սա պետք էր լինել համազգային քննարկման առարկա, այն ինչ որ մենք հիմա անում ենք, հիմա պետք է լինեին նաև այլ տեսակետներ ներկայացնողներ, որոնք հնարավորություն կունենային իրենց տեսակետը ներկայացնել, հետո այս կողմից էլ հակափաստարկներ կբերվեին, հետո դրա արդյունքում կձևավորվեր ինչ-որ մի հատ մթնոլորտ, իրականացվեին գրառումներ, դա հիմք կլիներ հետազոտության համար, այդ հետազոտությունը կիրականացվեր, հետո այդ հետազոտությունը էլի հանրությանը կներկայացվեր։ Դա այս ամենի չարդյունքում ինչի հանգեցինք մենք, ինչ ենք մտածում, որ ես դրական կարգավորումները պետք, կրթական ինչ կոնկրետ քաղաքականություն է պետք, որ այսպեսի հարցերը լուծենք մենք, միջազգային փորձը ինչ է ասում, մենք միջև հիմա բազմաթիվ հարցերի վերաբերյալ չգիտենք, օրինակ միջազգային փորձը ինչ ասում, տարբեր երկրների փորձը, որոնք անցել են նման բաներով, ինչ են անել, չարեցինք այդ հետազոտությունները և չհանրայնացրեցինք, կան որոշակի հետազոտություններ, այնպես չի, որ ես միգուցե ծայրահեղած, բայց հանրային հեռուստաընկերությունը պատշաճ կերպով չօգտագործվեց դրա համար, որ լուրջ գործիք էր դա, օրինակ, միգուցե պետք էր շատ ծավալուն, չգիտեմ, համերգա սրահներ վարձվեր, և մարդիկ գային լսեին նման բանավեճեր, կարելի էր կազմակերպել դա այնպես, որ բան լիներ attractive, ազդեցիկ, մատչելի, գեղեցիկ, PR բոլոր գործիքները օգտագործվեին, իսկ հիմա փորձենք ինչ անել, ասենք, ոնց ենք հիմա մենք հանրության հետ խոսելու, հանրությանը ոնց ենք ապացուցելու ինչ-որ մի բան, եվ որ կոնկրետ ինֆորմացիոն դաշտում, կոնկրետ քաղաքական խմբեր կոնկրետ գործ են անում մեծ գումարներով, հիմա օրինակ ժողովրդավարության դիսկրեդիտացիայի լայն մեծամասշտաբ քաղաքականությունը, ինֆորմացիոն քաղաքականությունը հիբրիդային պատերազմ է վարվում, կարելի ասել, ժողովրդավարության դեմ, օգտվելով մեր այս վիճակից, որ կա իրական արդարացի բողոք կառավարությունից, որ կա այսպիսի էմոցիոնալ վիճակ, որ կա այսպիսի պարտություն, անորոշ վիճակ, խնդիրներ և կոնկրետ շրջանակների համար դա սա շատ նպաստավոր պայմանը իրենց ծրագրերը առաջ տանելու, ժողովրդավարությունը դիսկրեդիտացնելու և փորձելու բեռնապետական կամ բեռնապետականին մոտ ինչ-որ քաղաքական ռեժիմ հաստատել, ռեալ վտանգ ասա։ Հա, ու հատկապես այդ բանավեճերի հարցով շատ համամիտ եմ, որ ոչ մի հեռուստաընկերություն չի հրապարակում ոչ մի հաղորդաշար, որտեղ կտեսնես նորմալ բանավեճ, այսինքն շատ ճիշտ ասացիք, տեղը դնելու այսպիսի ինչ-որ բանա, հա, ով տասով զրո, մյուսին կհաղթի, հա, իր խոսքով կամ բան, ու դրա համար էլ երևի այս ամենամեծ մինուսն է, որը ես կարծում եմ ունենք այս խնդիրը։ Այո, շնորհակալություն։ Ելի կան հարցեր, կներեք, կան հարցեր էլի։ Կարծես թե չունենք հարցեր, շատ-շատ շնորհակալություն Էդգար, հետաքրքիր քննարկման համար, իմ կարծիքով մասնակիցներին եմ սաղում, որ շատ հետաքրքիր թեմա է հետազոտություն անելու համար, հատկապես տեսնելու, թե ոնց է ատելության խոսքը, հա, ԶԼՄ-ներում ազդում մարդկանց տրամադրությունների վրա, ինչպես նաև
օրինակ ինձ համար շատ հետաքրքիր է նույն սորոսական հա եզրույթը, որ մտել է մեր խոսույթի մեջ վերջին երկու տարին, որ երկրներում է կիրառվում, ինչ ձևի, ինչ մեթոդներ են հա կիրառում ու ոնց են հաջողության հասնում, կարող եմ ասել իդեպ հիմնական երկրները, հա եթե կա, եթե կարելի է այդ կարես մեզ քարծ ունեի, ուղղակի որ խոսեցի դրա մասին արդեն չուզեցի, բայց եթե կարելի է մի հատ անդրադառնանք էլի դրան, որ երկրներում այդ հաջողությամբ հասել այդ սորոսական եզրույթը, որ մտել է մարդկանց բառապաշար ու պիտակավորման շնորհիվ ինչ-որ մարգինալ խմբեր կարողացել են հաջողության հասնել։ Ուրեմն երկու հիմնական երկիր կա։ Մեկը Ռուսաստանն է։ Եվ երկրորդը, որքան էլ որ միգուցե տարօրինակ հնչի, տարօրինակ թվա, բայց Եվրամիության անդամ երկրներից մեկն է, դա Հունգարիան է։ Ինչու է այդպես, երկու խոսքով։ Ռուսաստանը, նախ Ռուսաստանը, ինչու է Ռուսաստանը այդպես առաջ այդ դիսկուրսը տանելու առումով առաջատար, որովհետև Ռուսաստանը այսօր Խորհրդային Միության փլուզումից հետո, դա իհարկե մի քիչ երկար պատմություն է, էլի շատ երկար պատմություն, հա, նախ պետք է ասեմ, որ Խորհրդային Միությունը, Սովետական Միությունը, ինքը փաստացի այդ հակասորոսական այդ փիլիսոփայության շրջանակներում էր ձևավորված։ Լայն առումով։ Այն ժամանակ Սորոսի անուն չկար, ոչ մեկ չգիտեր Սորոսով, Սորոսն էլ այդպես գործնեություն, նման գործնեություն այդ ժամանակ ինքը չէր դեռևս բան անում։ Իդեպ մարդիկ չգիտեն էլ ինչ գործնեություն է ծավալում Սորոսը, դա էլ ասեմ, հա, հիմա որ ասում եմ, նման մարդիկ չեն հասկանա ինչի մասին է, նրանք ովքեր չեն վերլուծել, չեն հետազոտել, հասը։ Բայց ինքը ֆիլանտրոպիստ է, ինքը շատ լուրջ հարստության է ասել ֆինանսական շուկայում, տեսեք հիմա ես մի բառ եմ ասելու, որը այդտեղ միայն բացասական կերպով է ընկալվում, այս այլ է պրոբլեմ, որտեվ տնտեսագիտությունն էլ մարդիկ չգիտեն, ֆինանսական սպեկուլյացիաների արդյունքում, բայց մենք սպեկուլյացիա ասելով միայն բացասական բան ենք, չէ՞, վատ բաները արել, այսինքն խարդախություններ արել, չէ՞, թե այդտեղ կա խարդախության կոմպոնենտ, թե չէ, դա ուրիշ հարց է։ Միգուցե եւ որոշ հարցերում ինքը, չգիտեմ, կարողացել է ինչ-որ օրենք, ինչ-որ մի երկրի օրենք շրջանցել, օրինակ Մեծ Բրիտանիայի, ասում են, բանը, ֆունտը իր ինքը քանդել է, հա, ասենք իր քաղաքականության արդյունքում ֆինանսական, բայց այդտեղ խոսքը լրի ուրիշ բանի մասին է։ Ինքը ֆինանսիստ է եղել ֆինանսական այդ շուկաներում, բորսաներում, այսպես ասենք, արդյունավետ քաղաքականություն է ծավալել, գումար է ներդրել այնտեղ, որտեղ որ կարող էր ինքը շատ արագ շահույթ ստանալ, այսինքն իր կապիտալը ներդրել է տենց տեղեր ֆինանսական եւ այդ բանկային համակարգերի միջոցով, այդ տոկոսների բաների վրա խաղալով կարողացել է լուրջ գումարներ վաստակել, բայց ինքը եղել է Կարլ Պոպերի, որը 20-րդ դարի մեծագույն փիլիսոփաներից մեկն է եւ որը բաց հասարակության, ժողովրդավարական հասարակության, պլուրալիստական բազմակարծության հիման վրա ստեղծված հասարակության կոնցեպցիա, կոնցեպտ ձևավորողներից մեկն է, ամենալուրջ փիլիսոփաներից մեկն է Կարլ Պոպերը։ Ինքը Կարլ Պոպերի աշակերտը լինելով այդ գաղափարները ուսումնասիրել է, դարձել է այդ գաղափարների ջատագովը եւ մտածել է, որ ուրեմն եթե ես ունենամ այսքան գումար, ես կփորձեմ այդ գումարները ներդնել այդ տեսակի հասարակության, բաց հասարակության, ժողովրդավարական հասարակության ձևավորմանը տարբեր երկրներում։ Հա, ինքը մի քիչ նաև այդ բանն է կա, որ մի երկրում կամ մի երկու երկրում, որ ժողովրդավարություն կա, դեռևս բավարար չի, որպեսզի այդ ժողովրդավարությունը կայուն լինի, պետք է որ տարբեր երկրներում, շատ բազմաթիվ երկրներում հնարավորինս զգտել, որ բոլոր երկրները դառնան ժողովրդավարական, որպեսզի ընդհանուր առմամբ աշխարհը, հասարակությունը, մարդիկ դառնան այս սկզբունքները կրող, իրար հետ չհակամարտեն, իրար գլուխ չուտեն, զարգանան եւ այլն եւ այլն։ Հիմա ինքը հասել է դրան, որ այդ գումարները վաստակել է եւ ստեղծել է հիմնադրամ, որը անն տարբեր երկրներում ֆինանսավորում է ազատ խոսքի, ժողովրդավարության, քննադատական մտածողության ուղղված բազմաթիվ ծրագրեր, բազմաթիվ, նաև բարեգործական, զուտ բարեգործական բաներ էլ անում, նաև այսպես գաղափարական բնույթի։ Հիմա բնականաբար բոլոր նրանք, որոնք չեն ցանկանում, որ ինչ որ մի երկրում, ինչ որ մի համայնքում
անկախ ժողովրդավարական գործընթացներ լինեն, ձևավորվեն մարդիկ, որոնք, ասենք, ավտորիտար պետությունից անկախ են, որոնք պետությունից անկախ են, հա, իրենք ասում են, որ ահա, այս գործնեությունը, այս հիմնադրամ, այս մարդը մեր դեմա, մեր դեմա, ուրեմն մենք պետք է մտածենք ինչ-որ մի քարոշչական ծրագիր, կոնցեպցիա, թե ոնց վարկաբեկենք այդ ամենը, ոնց վարկաբեկենք այն մարդկանց, որոնք նաև ստանում են դրամաշնորհեր, համագործակցում են հիմնադրամի հետ և որոշակի գործնություն են ծավալում։ Հիմա Ռուսաստանը, ինքը խորհրդային միության պլուզումից հետո, անցնելով որոշակի անկումային շրջան, սկսեց տնտեսական և աշխարհաքաղաքական առումով որոշակի զարգացում ապահովել Վլադիմիր Պուտինի բանից սկսած, ուզում էի ասել թակավորությունից, հա, և Պուտինը խնդիր ունի բնականաբար ցույց տալու նախկին խորհրդային միության այն երկրների և իր հասարակությանը, որ իր կառավարությունը, իր իշխանությունը ամեն առումով բարոյական, չգիտեմ, զուտ քաղաքական էֆեկտիվության տեսակետից բանով մի քանի գլուխ ավելի լավն է, արդարացի է, բարոյական է, քան մնացածը, հատկապես արևմտյանը, որը հաստացի մրցակիցն է իրը, այսինքն կամ արևմտյան մոդելն է, ժողովրդավարական մոդելն է կիրառվում, կամ հակառակ, ավտորիտար մոդելն է կիրառվում։ Հիմա Ռուսաստանում ավտորիտար մոդելն է կիրառվում։ Բնականաբար ավտորիտար մոդել կիրառողներին ձեռնտու չի ժողովրդավարական որևէ գործընթաց և ձեռնտու չի ժողովրդավարության քարոզ, ժողովրդավարական գաղափարներով մարդիկ, որ լինեն, անկախ գումար ունենան, պետությունից անկախ լինեն։ Չէ, դա շատ կարևոր է, որ մարդիկ, ասենք, անկախ լինեն պետությունից, ավտորիտար, եթե պետություն ամանավան, այդ նշանակում է, իրենք կարող են ինքնաբավ կերպով այդ արժեքները առաջ տանել, կախված չլինեն բանից, որ ասեն, հա, դե լավ, ես կախված եմ պետությունից, փող չունեմ, ինչ անեմ, ստիպված ես պետք է անեմ այն, ինչ որ պետությունն է ուզում, այն, ինչ որ ինքը ինձ թելադրում է։ Իսկ այսինքն Սորոսի հիմնադրամը և ոչ միայն, այստեղ բազմաթիվ հիմնադրամներ կան, որոնք նպաստում են ժողովրդավարության ձևավորմանը, ժողովրդավարական արժեքների տարածմանը ամբողջ աշխարհով, տարբեր երկրներ։ Իրենք հիմնական պրոբլեմն են ավտորիտար իշխանությունների համար, որտեղ իրենք փաստացի իրենց ենթակա մարդկանց պոկում են իրենց ենթակայությունից։ Ռուսաստանը լուրջ մարտահրավեր անետել ամբողջ աշխարհին, ինքը հզոր իսկապես պետությունա շատ առումներով, ինքը ռազմական տեսակետից երկրորդ պետությունա Միացյալ Նահանգներից հետո, ինքը լուրջ ազդեցություն ունի ամբողջ մեծ տարածաշրջանում, նախկին խորհրդային պետությունների վրա, հիմա նաև քաղաքականություն է վարվում, որպեսզի այդ նախկին կայսրությունը այլ ձևաչափով, այլ ձևերով, բայց այնուամենայնիվ որոշակիորեն վերականգնվի։ Դրա համար ինքը դարձել է լուրջ բան, առաջատար այդ հակասորոսականության բան, այսինքն ինքը ձևավորել է այդ գաղափարախոսությունը հակասորոսական, այսինքն հակաարևմտյան, կարելի է այսպես ասել, կամ հակաժողովրդավարական, և հիմա անցնենք Հունգարիայի։ Իհարկե այդ, ես որ հիմա ասում եմ, այդ երկուսը, երկուսը չեն, երկուս ուղղակի են ամենաակնհայտներն էլի, ոնց որ իսկապես լուրջ բանին, առաջընթացի են հասել, մանավանդ այն առումով, որ Ռուսաստանում ինչի են լուրջ իրանք առաջընթացի հասել, ինչի կարող ենք ասել, որ Ռուսաստանում լուրջ հաջողություն են, որտեղ իրենք օրենքներ են ընդունել, որ յուրաքանչյուր դրսից ֆինանսավորում ստացող քաղաքացիական կառույց, լինի դա հետազոտական կառույց, լինի դա հասարակական ուղղակի կառույց, հիմնադրամ, թե ինչ, եթե ինքը դրսից գումար է ստանում, ինքը արդեն որպես ինաստրանի ագենտ է ձևակերպվում, օտար երկրի գործակալ, կարելի է այդպես ասել, ինաստրանի ագենտ։
Իրենք ասում են, որ այդտեղ ինչ որ բացասական բան չկա, բայց իրականում դիտավորյալ այդ բառը օգտագործվում agent, հա։ Այսինքն հատուկ կարգավիճակ են ստանում բոլոր այդ կառույցները, իրենք իրենց հաշվետվողականությունը, իրենց նկատմամբ վերահսկողությունը եւ գործնեության շատ լուրջ բանը, լուրջ վերահսկողությունն է իրականացվում, այլ եղանակներով է հաշվետվությունը նրանց իրականացվում եւ նաեւ նրանց գործնեության նկատմամբ լուրջ սահմանափակումներ են մցվում։ Ինչը փաստացի հանգեցնում է նրան, որ նման կառույցները փակվում են։ Ուղղակի փակվում են։ Եվ որևէ իրական ժողովրդավարական ընդդիմադիր ինչ որ ինստիտուտներ, խմբեր, առանձին կազմակերպություններ, իրենք արդեն վերանում են, դուրս են մղվում հասարակական քաղաքական դաշտից։ Եվ նաև այստեղ իհարկե դեր է խաղում ռուսերեն լեզվի համաշխարհային այդ կիրառումը, նրանք նաև ռուսերեն լեզվի միջոցով կարողանում են այդ գաղափարները տարածել ողջ աշխարհով, մեկ հատկապես տարածաշրջանային երկրներում, հետխորհրդային երկրներում, արևելյան Եվրոպայում եւ այլն։ Հունգարիան, Սորոսը Հունգարիայում է ծնվել, հունգարացի է։ Եվ Հունգարիայում բնականաբար, քանի որ դա իր հայրենիքն է, ինքը շատ լուրջ ծրագրեր է իրականացրել, այսինքն ժողովրդա, օրինակ եվրոպական համասարանը, մեկ շաբաթ ես եվրոպական համասարանում շակի սեմինարների եմ մասնակցել 2018 թվականի ապրիլին։ Եվրոպական համասարանը նրա կողմից հիմնադրած, նրա ֆինանսավորմամբ գործող համասարան է եւ շատ խոշոր, շատ լուրջ, շատ որակյալ համասարան։ Տարբեր գրասենյակներ կան, տարբեր ենթահիմնադրամներ կան եւ այլն, եւ այլն։ Հիմա ինչու են դիմադրում այդ ամեն ինչին, որովհետեւ ներկայիս վարչախումբը Հունգարիայի տարբեր պատճառներով, հիմա չխորանանք այդ պատճառների մեջ, բայց շեղվել է ժողովրդավարական կառավարման ոչից։ Եվ փաստացի հաստատել է կիսա ավտորիտար, կիսա դեմոկրատական համակարգ։ Ֆորմալ առումով դեմոկրատական ինստիտուտները դեռևս կան, բայց ամբողջ մեդիան, այն հիմնական mainstream մեդիան վերահսկվում է երկրի ղեկավարի կողմից։ Եվ հիմնական բիզնես կառույցները նրան են ենթակա։ Նա կարողացել է ստեղծել կուսակցություն մեր հանրապետական կուսակցության, այդպես նախկին հանրապետական արդեն ոչի, եւ նաեւ Պուտինի Եդինայ Ռասիայի էլի ոչի, այնպես կուսակցություն էլիտար, հա, վերևից եկող, շատ լուրջ քարոշչական բան, եւ ակնհայտ է, որ նրա համար այդ Սորոսի գործնեությունը շատ լուրջ վտանգ է ներկայացնում, որովհետեւ նորից նա, քանի որ հունգարացի է, քանի որ հենց այն հանգամանքից ելնելով, որ իր հայրենիքն է, դա ինքը շատ ավելի լուրջ գումարներ է ներդրել, դրանից օգտվում են ընդդիմադիր գործիչները, այսօրվա կառավարության ընդդիմադիր գործիչները, դրանից օգտվում է քաղաքացիական հասարակությունը բնականաբար, եւ ինչը կարող է սասանել նրա իշխանությունը, եւ ինքը մտածել է, որ ուրեմն ես պետքա պետական մակարդակի վրա լուրջ հակասորոսական քարոշություն ծավալեմ պետական մակարդակի, որպեսի հնարավորինս չզոհացնեմ իր ազդեցությունը, այդ հիմնադրամների ազդեցությունը, այդ անկախ մարդկանց գործնեությունը, որոնք համագործակցում են այդ հիմնադրամների հետ, կարողանում են տարբեր ծրագրեր իրականացնել անկախ պետությունից, ու նաև գործը հասել էր նրան, որ ընտրական բանի ժամանակ, վերջի գործընթացի ժամանակ 2018
թվականներ, հա, հենց մենք որ գնացինք ապրիլ ամիսներ, ամբողջ Բուդապեշտը ողողված էր Սորոսին ծաղրող բիլբորդներով։ Ամբողջ, ասես, ու նայի մեջ պաստառներ, մեծ, մեծ, որտեղ ասես, Սորոսներ, Սորոսի նկարներ, նրա նկատմամբ ինչ որ վիրավորական, ծաղրական բան, արտահայտություն, մի հատ ինչ որ լոզունգ եւ ընդդիմադիրներն էին նրա ոդքերի տակ, ինքն էլ որպես տենց կուկլավոտ, խամաչիկի նման, հա, ոնց որ խամաչիկներ էին նրանք, ընդդիմադիրները դիտարկվում որպես, այսինքն ուզում եմ ասել, հիմքը այդ գաղափարախոսության ժողովրդավարական գործընթացների չեզոքացումն է, ցանկությունն է չեզոքացնել ժողովրդավարական գործընթացները, ցանկությունն է չեզոքացնել ժողովրդավարական գիտակցություն ունեցող մարդկանց, ժողովրդավարական դոկտրին ունեցող քաղաքական եւ սոցիալական խմբերին։ Եվ նրանք օգտագործում են այն հանգամանքը, որ դե այս մարդը ինչ որ ֆինանսական օպերացիաների արդյունքում է հարստացել, ուրեմն արդար մարդ չի, ուրեմն խաբեպա է, եւ քանի որ իսկապես շատ լուրջ գումարներ է ներդրված տարբեր ծրագրերի համար, մարդկանց ասում է, հիմա նայեք, այդ ով է գժվել հենց այնպես մարդկանց օգնելու, ժողովրդավարություն զարգացնելու համար այդքան գումարներ ծախսել, դուք հավատո՞ւմ եք, որ տենց բան հնարավոր է, որ ինչ որ մեկը կարա իսկապես ուզենա նման բան, հա, ու մարդիկ սկսում են մտածել, որ հա, էլի, բայց իսկականից ինչի է այդքան գումար ծախսում նա, որն է խնդիրը, այսինքն մարդիկ չեն կարողանում պատկերացնել շատ դեպքերում, որ իսկապես հնարավոր է, որ լինեն մարդիկ, որոնք որոշակի գաղափարների տեր են եւ ուզում են, որ այդ գաղափարները առաջ մղեն։ Եվ ունեն այո ֆինանսական լուրջ լծակներ, լուրջ հնարավորություններ եւ այդ ֆինանսները ներդրում են այդ գաղափարների համար։ Ինչ խնդիր կա այդտեղ։ Եվ գիտեք, այդտեղ էլի թափանցիկության հարց կա, էլի, այսինքն պետքա հավանաբար, օրինակ միջև հիմա ես կարծում եմ, որ շատ եւ Ռուսաստանում, եւ նույն Հունգարիայում նույնիսկ, բնականաբար Հայաստանում մարդիկ չեն ընկալում հասարակական կազմակերպությունների դերակատարությունը։ Շատ հաճախ մարդիկ չեն հասկանում, թե օրինակ ինչի պետք է հասարակական կազմակերպությունները ֆինանսավորում ստանան։ Օրինակ ինչի համար է պետք ֆինանս, անվճար արեք, էլի։ Ինչ արեք, որտեղ արեք, ես չի հետաքրքրում, իրանց ասում եմ, դե եթե դա հասարակական կազմակերպությունն է, պետական չի, ուրեմն թող մարդիկ վեր գնան, այսպես ասեն, դե մենք հիմա մի հատ լավ բան ենք ուզում անել ու թող անեն այդ լավ բանը, հենց անկախ, առանց գումարի, առանց որևէ բանի։ Ընկալումը չկա, որ դրա համար անհրաժեշտ է այսինչ, այսինչ, այսինչ ռեսուրսները, այդ ռեսուրսները դու որտեղից վերցնես, եթե աղքատ հասարակությունում ես գտնվում, եթե մարդը նույնիսկ 1000 դրամ ինչ որ հիմնադրամին վճարելը իր համար խնդիր է դա ամեն ամիս, երբ որ դու նույնիսկ կուսակցությունները ունես, որոնք կուսակցությունները չեն կարողանում ապահովել, ինքնաբավ չեն, որ մի կուսակցությունը կարող է իր անդամներից ամեն ամիս ենթադրենք 1000 դրամ վերցնի, շատ դժվար է, աղքատ է երկիրը, եւ նաեւ այդ մշակույթն էլ չկա, որ ինչ որ մի գործի համար հանրային կարևորություն ունեցող մարդիկ պետքա բանան։ Մենակ է ծայրահեղ վիճակներում, որ օրինակ պատերազմի ժամանակ հիմնադրամը լավ աշխատում էր, այսինքն իսկապես մարդիկ շատերը գումար էին տալիս, բայց շատ ծայրահեղ վիճակում էր դա, այդ բանը, հա, գործնեությունը ցավալվում, հասկանալի է, որ նորմալ վիճակում դա հնարավոր չի, մարդկանց մեծամասնությունը ինքը գումար չի տա դրա համար, որևէ գործնեության համար, որևէ, պետք չի ակնկալել, որ այն նման հասարակություններում դա կլինի։ Այ արևելյան, ասում եմ արևելյան, հյուսիսային Եվրոպայի
շատ երկրներում քաղաքացիական հասարակության կառույցների մեծ մասը իսկապես ինքնաբավ են։ Ինքնաբավ են, որովհետև իրենք կարող են իրենք իրենց քաղաքացիներից գումար հավաքել։ Քաղաքացիները նախ մեծամասնությունը իրենց կենսամակարդակը բարձրը պլյուս դրան կա այդ մշակույթը, որ մենք յուրաքանչյուրս ինչ որ մի հանրային գործով պետք է զբաղվենք եւ այդ հանրային գործով զբաղվելու համար որոշակի ներդրում է պահանջում ժամանակի, ֆինանսների եւ այլն։ Շատ լավ, շատ շնորհակալություն Էդգար։ Ես մասնակիցներին կխնդրեմ մնալ կապի մեջ, որտեղ մի քանի բան պետքա տեղեկացնեմ ու վերջում ուրախ կլինեմ լսել ձեր դիտարկումները, կարծիքները։ Էդգար ջան, եւս մեկ անգամ շատ-շատ շնորհակալություն խիստ բովանդակալից քննարկման համար։ Ձեզ եմ շնորհակալ, որ առիթ տվեցիք խոսելու այս կարևոր բանի մասին։ Ես հուսով եմ իհարկե, որ չգիտեմ, որոշակի օրեն միգուցե նպաստեցի նրան, որ այն խնդիրները, որի մասին մենք խոսում էինք, այդ խնդիրները սկսեն մի քիչ լուծվել, կամ թեկուզ մի փոքրիկ այսպես մի փոքրիկ ներդրում արեցի, հա։ Շնորհակալ։ Միանշանակ։